Բարի երեկո սիրելիներ, սրտակին շնորհակալություններ սկուզեմ հայտնել ձեզի մեր հրավերին ընտրաչելու համար։ Ասկե կրետե ամիս մունգես առաջ էր, երբ պատիվ ունեցանք, որպես տասախոս հյուրընկալելու այսօրվան հոբելյարը, որուն ելույթը իսկական մտավորական վայել մներ, անգպերեր հայացքի խորազնություն, խոսքի բարձություն և մոտեցումի թարմություն։ Եվ 50 տարիներ շարունակ այդ թարմությունը կմնա գլխավոր հատկանիշը այդ քրագանության։ Զարմանալի երևույթի մը ականատեսենք։ Մինչ ուրիշ գրողներ իրենց 70-ները թևագոխած գսկսին իրենք զիրենք կրկնել կամ իրենց կրաբի երգերը հորինել, Գրիգոր Բլտյան իր դաղանդին արդակարգ սխրանքները կթերսևոր է։ Որպես գրող և քննադատ գաղաբարացած քրական ամեն ըմբռնում խնդրականացնող, իմացականության սահմանները անընդհատորեն ընդլայնող և հետևաբար հայ քրականության համար նոր դարացներ նվաճող մտավորականն է ան։ Քայլ բահել իր աշխարհին հետ գենթատրե իմացական բազմագողմանի պատրաստվածություն։ 50 տարի շարունակ կստեղծագործե Գրիգոր բանաստեղծություն, արձակ, քննադատական և քրագանագիտական դասնյակներով հադորներ մեր քրական ժառանգության դվին համաշխարհային գշիր, իրողություն մը, որ դագավին ճանաչումի կգարոդի։ Այսօր այդ վաստակն է, որ պատվանդանի վրա գտնենք։ Գրիգորին քրական վաստակի արժևորումը ես չէ, որ պիտի ընեի, այդ գործը վստահված է ինձ մի ավելի ունակներուն։ Անոնցում է գարգարուններեն է այսօրվան մեր հյուր տասախոսը, կանադահայ հայտնի մտավորական և քրագանագետ Ռաֆի Աջեմյան, որ տասնամյակեմը ավելի գարձես Գրիգոր Բլտյանի քրական գործունեության հետախույզը ըլլա, ավելի հետախուզող ըլլա, ավելի ճիշտ։ Այնպես որ այսօր բոլորս ապահով ձեռքերում մեջ ենք։ Շնորհակալությունս նաև գուզեմ հայտնել երիտասարդ գրող Քրիստիան Բատիկյանին, որ սիրահոժարորեն համաձայնեցավ հոբելյարին գործերեն ընթերցումներ կատարել։ Խոսքս կուզեմ փակել մեր հոբելյարին մաղթելով երկարագեցություն և նորանոր նվաճումներ։ Շնորհակալություն։ Բարի երեկո, պետք է գարտամ քանի մը հատված Գրիգոր Բլդյանի հատվածներ հոր հադորեն, որը Բլդյանի առաջին գիրքերեն, եթե չեմ սխալի, երկրորդ կամ երրորդ գիրքն է, վերադպված 1992-ին։ Ինչու գենալ, BDSS, գրնայի շարունակել, հաստատել միշտ նույն հարցումը, դեղափոխը սկիզբեն, կամ լրել խոսքին մեջ, ցած խողովակներ գային, մարանները փորող, ուրգեք անցնեինք, ներպանցքներ և պացխծվող աղմուգը գարտած պաբուղեին մեջ պակ հաղորդակցող ճյուրերու։ Դեղմը եղավ մութին, հաստատ ու անորոշ, եղամ, դանող ոչ մեկ բանի, և ոչ իսկ դեղ գեցուցիչ, ուր մտնեի, անմտածելի գետ, որ գետ չէ, ելող անդադար, սերող լեզվես, բեռնիս մեջ բռնված անդանելի արգելք, գենսադու, ինչպես կարելի է մտածել։ Եթե կա, թերևս չգիտնամ, մեկը հոն, գարբ ազգատորին նստած, սեղանին դիրող, նայող մարմնի է սպարում են, թեմքը նշմարվեցավ հանգարց, մորուքի աղդոտ մազերը, գարձր կրդինքի խառնված և մորթին լուծված հեռավորությունը ուրգե գմախկը գհայտնվեր, դուրս են գուկար գարձես, ինչպես նայեցավ ինձի, հերագա, քրեթե չնչված և այդ չնչումը գսպարեր գորզիս մթին գոբիջներու խորությամբ, ինչպես անաբադները, երբ կալեց։ Ոսպաբուրը ընդմիջեց, գասեցուց այս բարափոսումը թեպի թուրս, բիդի թեթևնայինք դխրության մեջ, չերմ շոքիի մթնոլորդին վարժված, ալ թերևս աս հայտնի ընդանի աս բարումին, երբ ասի, հայրիկ շատ գսիրեիր ասիգա, գարձես չլար արդեն, լրություն մմդավ չմդածված խոսքին մեջ, ոչինչ ասավ, կամ հավանաբար խուլ, գոգորդեն բռնված խոսեցավ անլսելի, թերևս բորած, չլսեցինք, հետո մեռավ, չլսեցինք, հետո հայրիկը մեռավ,
Անգեի վեր գխոսիմ եւ այս խոսքը սկիզբ չունի։ Քեզ որքան քիչ գիտեմ, խանութներու գիսամութին, անգյունը լալու էիր, օղի շիշի մը առջև նստած, հոգնած, կրնած դեմքդ գա հուն, որ գտնեմ առանց քեզ գտնելու։ Միշտ այս արդափխումը քեզ մե, կմտածեմ եւ գտվի չես եղած, բնավ չգաս, ուր էիր, գաբրեիր դարդամորեն, քաշված, աբաստանած ալկոհոլի ձուխերու մեջ, այդպես անցնավորված, հոգի եղած BDSM, եթե չլար շունչիտ աղի ալկոհոլով լեցուն հոդը, գարձես զիսկը բահբանեիր եւ կամ արդեն լքած էիր։ Վստահ չեմ գայիր, բայց որու համար գայիր, այն մդերմությամբ միսի շոյանքի մդերմությամբ հաղորդությամբ, որ երթար մարմնետ մարմնիս իբրև շրջակայում թրթրումի դենթի, ուզեցի զիսիրեիր անգողնին վրա։ Բաժնվեր էիր, հավանա պաղանչատվեր ամեն ինչ է, անորոշ, անհասկանալի հրաժարումով, աբաշխարանքով, աբաշխարայնացեր։ Գանթրատարնամ, գսեի ես ինձի խենթ էիր, թերևս ընդանի լուր մդերիմ խենթ էիր, այդ անվանումով գպացվեր անբարակրելի բարապմը մեր միջև, գարդակսվեիր բայց ներս, դեղմը շատ մոտ, դեղմը լեզվիս մեջ, ցավմը գար, անթարման, անգարելի, անթարգմանելի ցավմը, որուն վրա գծգվեր էիր, անոր համար գաբրեիր, գաբրեցնեիր ալ զիս ով գիտե, բայց արությամբ, եւ ինչպես գրնայի այլևս քեզ ջան չնալ։ Լրությունը, ուր գմնայիր, այն մտածումն էլ լալու էր, որ քեզ գբարբեր, գնգղմվեիր հոն, գործընցնելու համար ձայն, վերջապես, գորուստը գավանտեր առանց խոսելու, առանց ձայն քողարգելու, առանց անգեղ խուսափելու, անոր մեջ, բայց գրնայիր այդ ցևով զիսպրգել ու վդանքը չբահել, հավանապահ գիտեիր, ես ալդադաբարդված էիր, հավանապահ ոչինչ ունեիր ավանդելի կան անավանդելին։ Գուզեիր բարձապես մոռնալ, բոլորին պես մոռնալ, ոչինչ լար նայվածքեն անդին, անդարբեր էիր, անդարբերությամբ քարացնող ու բաղցավիմը, դխուր նաև, երբ գերքեիք, գխմեիք, գսիրեիք ու գծնեիք, տեսակ մը բարապ դխրություն, առանց դխրության, գար, ջահճացող, անշարջ ճուրի պես գայուն, քարյուղի հոդդ էր, մարմինդ գտած խվեր, գխրեր, գհեղուգնար, գմործվեր ինքնիրեն, գթարնար նշանը մորացումին, գհազայիր չլսվող հացդ, հազդ, որուն շուրջ սենյակը գամփոփվեր, գամփոփվեինք, գմդերմանայինք անոր անմաչելիության, քուչնչումիտ այնտեղ, իբրև մրելդուք, շուկ շարժում ոչ չգա, գարցականքեր թեթև, գհավաքվեր ինքն իր մեջ, գզսպվեր, գուդեր ինքզինք, գգենար մեծ գետիմը վրա, ամբողջ միջոցը մեգեն գգետրոնանար մեկ ցայնի մդենթին, գճարակայթեր, գճկանար, գպանար տնտացող բարապմը, սենյա գճգար։ Հիմա գիտեմ, հիմա գրնամ խոսիլ թեմըդ, թիմացըդ և թուն գսեմ քեզի, թուն երբ լուր էինք, սկիսպենի վեր լուր էիր, գարձես մդեր էիր երկարացկվող նույնիսկ գենթանի հոգևարքի մհամրության, ուր եվ ոչինչ գուքար, թերևս ալ ոչինչ գարքալիք, ոչինչ ըլլար ըսելիք, ավանդելի։ Գոգորդիս մեջ դարածվող հսկա աննշմարելի ու բարձրացող օղագե փոց մծավի թվեցար, որ գդաղեր, գգարչեր, գարձես գբորայիր գորբերնիս մեջ այն ջերմակ ջիչը փնավ չարցակված, հանգարց քիծա, որ քեդնին վրա էին ոտքերս, չգայի, գամ գփխեի գորհողեն թուրս, գժայթքեի, մարմնես թուրս գուկայի և մարմին գարնեի, թեմքդ եղավ, եգա, գտի մաթրեի թեմքիդ, մինչ գհորինեմ քեզ հիմա, ուր հարություն գարնես մաս առ մաս, գմարմնանաս, գսրպվիս, որովհետև մերա, թուն և արիր խոսքը գարելի, բայց պարմը գաթեր, պարմը, որ ցքե ասեմ, զիս փանդարգող ուրգեգը սկսիմ, որ դվավ ինձի, գրգնեմ պարը, որ գսես, հագատարծ, գգոչես ինչպես ջճացիր, գերգարեիր ձերքերը ցավին, և սրունքներու տարյան մեջ են հաջույքի լեղի հոսումին արդակսվող կիրքմը եղավ, այն որ գերակ, եղա, եղա անանունությունը, խոսող, թող լրելով արձանագրեմ գանչիտ մեջ անցգափեր գեցող մտած հաստատվող զիսադող, այն որ գուդաս, դարակրվող կամ անինքնացող անուն քրողի, հանգչող աստ և իվի վավերության ըն Գրիգորի, որդի Հագոպա և որդի Գրիգորի։ Գուզեմ իբրե վերջավորություն փոքր հատված մնալ վայրեր հադորեն,
դպված Փարիզ 1983-ին։ Լույսը մտավ գոգորդետ ու մթնեց։ Եղար մասեր, գդորներ հաղճաբագի է, փյուրեղ է, գավե փեգորներ, ոսկորե գոդորակներ, բազմախոս այրարադումը ավերակներու, փշրանքներ հացի, ոսկի զանագներ, եւ անգաբ եւ առանց հագասության եւ առանց խոսքի հոթումներ։ Լեզվիտ մեջ գոգորդներ գհորանչեն, ուրիշներ գան, գաղմգեն, ջերմակ խրբոտ, գջչան, պարակ, պարագու, քնարեր քող, գադագեր կակ, գակավող, բազմություններ պարերու, լուծվող իրար մեջ, անհամաթիր և բորացող իրարու անլսելի օրեն, մերելներ զիսկաբրին, և լույսը գնայի քեզի շեղբ գիսող փշրող ոսպնյակը աչքիդ, աղեդը, որ քեզ սիրեց հուշազուրկ, շնորհակալ։ Ուրեմն, պայրգուն բոլորիդ, ուրախ եմ, որ հոսեք և ուրախ եմ, որ հոսեմ, ծանոթանալու առիթ մնե, այս քերեցիկ առիթը, որ որմով պիտի նշենք Գրիգոր Բելդյանի գրական գործունեության 50-ամյակը։ Անգեղծորեն, երբ որ Գրիգորը Մոսկովյան հեռացայնեց ինձ և ծրագրի մասին խոսեցավ, ուրախացա երկու պատճառով, նախ որովհետև Գրիգորն է, երկրորդ, որովհետև հրավերը գուկար ոչ թե քաղաքական կամ մշակութային կամ այդ տեսակի, գիտեք, մեր բատմական կետնի վրա մեր քրոները միշտ պատկանած են, ստիված եղած են կարծես պատկանելու մեկ խումբի կամ մյուս խումբի, և երբ որ հոպիլաններ գնշեին կամ գնշվեին կամ գնալատերալ գնշվին, քաղաքական ոլորտը գանցնեին ադուն, կարծես թե հրամանով գլային։ Ուրախացա, որովհետև այս մեկը այդ ճամփայան չէ անցած, և գուկա ուղղակի ընթերցողներ է, ձեզի պես, մեզի պես, և ադիգապամը գսե գխորիմ քրոյի մասին և քրոյի գործի մասին։ Ուրեմն, պիտի փորձեմ ձեր հետ գիսել իմ ընթերցողի փորձառությունս այսօր։ Գրիգոր Բելդյանի անունը, գործերը, վաստակը ծանոթ են ձեզի բոլորին, յասակրությունն ալ գա գարծևով, թղթիին վրա դված, գործերուն անուններն ալ գան։ 50 տարի առաջ սկսված աշխատանքը իմը արկածիկն է, որ կուզենք նշել այսօր։ 30-ը ավելի հադորներ, անթիվ հոդվածներ, երկար տարիներ ուսուցչական ասպարեզ, բազմաթիվ աշակերտներ, ընթերցողներ, հետևորդներ։ Ավասիկ, եթե կուզենք, քանի մտողով ամփոփել հոբելիարին վաստակը։ Հետաքրականը, սակայն, ինձի համար կոնե, Գիրքերուն բարունակությունն է։ Շատերուն նման ես ալ իմ կարգիս մոտավորապես 20 տարի է, անոնց էջերուն հաջախորդ է եղած եմ, ամեն նոր գիրքի հետ վերադարձող։ Չեմ խոստում անիր ամեն բան կարդացած լալ, սակայն այս առիթով նստա գրգին աչքի անցուցի, որոշ բաներ նոր կարդացի, որոշ բաներ գրգին, և գխոստով անիմ, որ 20 տարի առաջվան հափշտակությունս կմնա նույնը այսքան տարի հետ։ Գիտեք, Բելդյանի գիրքերը իր իսկ բարերով, երկարադեն, տարիներով գտնվեին լավագույն բարակային քաղաքավար լրություններով, հետին աշուտ ունենալով սովորական դապակությունները ենթատրյալ խրտնությանը վերաբերող։ Երբեք չեմ հասկացած այս մեկը, Քրիստիանը հետ երեք գիշեր նույն բանի մասին կվիճեինք, ոչ թե որովհետև հասու եղած եմ առաջին օրեն ամեն մեկ տողի, այլ որով չեմ հասկացած, թե ինչպես կարելի է հավակնել ամեն բան հասկանալու, բարձրապես, որովհետև, ինչպես Գրիգորը գսե, ունինք լեզուն, այսինքն գիտենք հայերեն։ Իհարկե, ինչ հարկ միտքը պատրաստելու հանդիպումին, որ վերջապես էականն է, երբ նոր գիրք մտպանանք, այլապես կշարունակեինք կարդալ նույն գիրքերը։ Բելդյան դեղմը գսե, որ գիրքը ինքը ստեղծե իր ընթերցողը, և ադիգա գրնագարոդիլ ժամանակի, եթե սեզմե ոմանք գիշեն 90-ականներու Field of Dreams ֆիլմը, Քևին Քոսները դողմ ուներ գսեր «If you build it, they will come»։ Գիրքերը գստեղծեն իրենց ընթերցողները, պայմանավ, որը ստեղծարար ուժը, այսինքն այն հիմնական մղումը, որ կհրահրե քրողը քրելու, այնքան զորավոր, որ ան թիմանա քաղաքավար լրություններուն և շարունակե։ Բարեպաղտաբար Գրիգորի բարեկային, գար այդ անհրաժեշտ չիղը սպասելու։
եւ շարունակելու։ Եվ ընթորցողներս 20 կալ։ Մանավանդ վերջին 15 տարիներուն, երբ բադումներս 20 լույս տեսնել, եւ միաժամանակ քիրքերն ալ կդան արժանի հրադարագիչմը։ Իսկական հրադարագիչմը, բարին բոլոր իմաստներով հստակ տեսիլք ունեցող, հանցինս Սարգիս Խաչենցի Երևան։ Փամը, որում բագասը ընդհանրապես եղած է արեմդայ կրոներուն ճակատագիրը սկիզբն։ Այսօր եթե հավաքված ենք այստեղ, գխորին, որտեվ եկած ենք ողջունելու աշխատանքը եւ աշխատավորը։ Կրողը, ինչպես գսե ինք, Կիրի աշխատավոր մնե։ Կաղապար մտալու համար այդ աշխատանքին ծավալեն ու ընդերքեն, պիտի փորձեմ հոս ամպոպ ագնարկ մնել քիրքերուն վրա, որ մեր հետք պիտի շարունակենք զրույցի ձևով։ Քիրքերը 30 հատորը ավելի կարելի է բաժնել քանի մը լայն խմբավորումներում։ Բլդյան գսե, որ սկիզբը ի մտի ունեցած է 4 հատոր, 4 քիրք, հակակերտվածը, վայրերը, հատվածներ սենյակի մասին և 4-րդ մը, որ չէ կրված, ավելի ճիշտ գսե լուծված է ուրիշ քիրքերու մեջ։ Եվ ասոնց վրա սկսած է աշխատիլ նույնադեն և զուգահեռաբար։ Եվ տակավին դեղ մնալ գավելցն է, որ մտադրած էր ատկե ետք տաթրիլ կրել է, բարեպախ տապարայտ մեկը չէ իրակորձած։ Ասոնց մեր առաջ սագան Բելեդյան գծերնարգ է ուսումնասիրական հոտվածներու շարքիմը, լույս տեսած Փակինի և մանավանդ Ահեգանի մեջ, այսինքն 60-ականներու գեսերեն սկսյալ։ Հոն անցերկ կարն է արեմդայ Կիրի մեծերուն արդացությունները, մեծարենց, վարուժան, ինդրա, և գպորձեզ անոնք կարտալ ու մեկնապանել, ընգալված են դարպեր ագնոցով։ Գործերը նախ անգվերցնե իպրև կրվածք, այսինքն կրողական աշխատանքի ենթարգված տեքստեր, որոնք ըլալով լեզվական արդացություններ ենթագայեն լեզվի օրենքներուն։ Բեղումի աշխատանք մնե, որ գնե, փորձելով հայտնաբերել, թե ինչ կգտարվի գործերու մեջ։ Հոս անտին ենք այլևս կործ մը ենթատրիալ կրական շարժումի մը բրիսմագետի դող կամ ըստ պովանտագության ու ըստ գարույցի բաժնող սահմանապակ ու ասենք ժամանակավրեպ մոտեցումներն 60-ականներն են, կառուցապաշտության փայլուն օրերը, երբ բարդ կհայտարարե կրողին մահը, գմնա կործը թեման թիման ընթերցողին։ Գմեջբերեմ, կրության դարերում միջև տրված հարաբերությունները գարուցված են ընթերցողին գոմե, ինչ որ դվյալը գվերած է արդատրվածի, ավասիկ ընթերցողին ներգործական թերը, արդատրել կրությունը։ Գշարնագեմ մեջբերումը, ուրգե գպխի այս գարելիությունը, եթե ոչ ըսվածի բազմաթիմութենեն անտին չսվածեն, որ կգտնվի ըսվածին մեջ, կրության մեջ, հերավորվող, անդեսանելի, չմտածված, լրութենեն ու բարապներեն։ Ավելի անտին այդ չկրված, այդ կրված չսվածին գուդա մնացություն դարազը, չագերտ, անոր վրա է, որ գշարժի ընթերցումը։ Ընթերցումը այստեղ գիրարում մնե, տեքստի համարմը, ինչպես որ ինքը գսե, փոխանակ անոր մասինը լալու։ Դժվարը գսե գտնելն այն լեզվական դարերը, որոնց մեն մեգուն խաղը, շարժումը գարցագե ամբողջ կրությունը։ Կարևորը հարցում հարցնելն է գկրե, սպասել, որ հարցումը կա տեքստեն, և որուն հայտնությունը գպանա ընթերցումի գարելիությունը։ Այս հոտվածները դարիների ետք բիդի հավաքվին և բիդի ամպողջացվին Սարաֆյանի, Շահնուրի, Որպունիի գործերու ընթերցումներով, որում պիտի գցվի ընթերցումի գործողությունը բացատրող երկար և գեղեցիկ կրությունը, և բոլորը պիտի մտնեն դրամ վերնակիրը գրող հադորի մեջ, հիմնական հադորմը, թվականը 1980։ Մինչ այդ սակայն լույս տեսած պիտի ելան քանի մը բանաստեղծական հադորներ։ Առաջինը կգոչվի դեղակրություն կան տվող քաղաքի մը համար, լույս տեսած 1976-ին, Բեյրութի ավիրման սկսնական դարիներուն, որում պիտի հաջորդե հատվածներ սենյակի մասին, որ մեկ Քրիստիանը ընթերցումներ արավ, և օբժե հետևի գոչվող փոքրաձավալ հադորը երկուքն էլ 1978-ին։ Իսկ հակակերտվածը լույս պիտի տեսնե 79-ին, դարի մի հետք։ Վերջապես 83-ին լույս կտեսնե վայրերը, որ նորեն ընթերցում եղավ։ Ուրեմն, ասիգա
առաջին խումբը գրնանք նկատել, պայմանականորեն դրված լալով, որ քրողին ամենահին եւ ամենահիմնական հարցերն ու մտահոգությունները արդեն իհայտ կան եւ մասամբ լուծման կբերվին այստեղ։ Ինչ են այդ հարցերը։ Ամեն բան գսկսի անբավարարության սկացումը։ Երբ քրողը գանցատարնա, որ քիրը, այսինքն ինչ որ գտեսնե շուրջը քրված եւ ինչ որ գործե ինքը անել, դժվարություն ունի խոսելու շուրջի աշխարհի մասին, չսերզեն։ Ենթական բայելով դեսակ մը սկիզոֆրենիկ վիճակի մեջ։ Ինչու այս երկբեղումը եւ անբավարարության սկացումը։ Ասիգա մեկ կոմը։ Գանայև բանաստեղծության անունով եգողը, քիրքերը շատ են, մանավանդ այդ դարիներուն, հայորը ավելի քիրք կսե Գրիգոր դեամը, բանաստեղծական, որոնք բոլորը գտավանին արդահայդել քրողին սկացումները, երազները, դենչանքները, գամարորյան։ Այս բոլորի մեջ լեզվին կդրվի ընդունված, սակայն երբեք հարցատրված պաշտոնը, իբրև փոխանցող հաղորդակցության միջոց, առանց երբեք ինքնին դառնալու խնդրական։ Այստեղ պետք է մոռանալ երկու բան։ Առաջինը աղետի հորիզոնն է, այսինքն այն դեպքին, որ խնդրական կդարձնե ամեն բան։ Այդ դեպքն է, որ ամեն բան ճնճած է, ներառյալ բանաստեղծությունը եւ լեզուն։ Լեզուն ինչպես կգնա ասել զինք անաբատ դարձած դեպքը։ Երկրորդը եվրոպան է, այսինքն շրջաբադի քրական ու իմացական աշխարհի մեջ դեղի ունեցող փոփոխությունները, հասնելով 1968-ի մայիսյան ցույցերը Փարիզ։ Բելդյան արդեն դարիմն է Փարիզը։ Քրողը մեկ օրեն մյուսը ինգզին կգտնե մեկ կոմեն ակսորյալ իր ծննդավայրեն, արորյայեն, շրջաբադեն, մյուս կոմեն շրջաբադված մեծ խանդավառությամբ փողոցիչած երդասարտությամբ, որ գբանջե փոփոխություն։ Եվ ուրեմն հարգատրանքը գարենալ այդ ամենը բերելու սեպական լեզվընկալումին մեջ, անցնելով զայն սեպական մարմնեն։ Այս ամենը ծնունդ կուտան դակնաբիմը։ Բելդյան այդ դակնաբը քիրի մեջ բերելով, զայն կմեկնաբանե իբրև էութիան բացակայություն։ Այս մեկը կբադայի, երբ էութիունը կլքե դողը, գելլե բանաստեղծութենեն, այսինքն մեկ խոսքով եւ լավ մտապակցնելով ասեմ, երբ դողին ենթական եսը կգործվի, դողը կմնա առանց եսի միս մինակ, կերտված նալ կդառնա ինքն իր վրա։ Հակակերտվածը ասիգա է, որ կպեմանգանացնե։ Այսօր եդև կա անշուշտ բանաստեղծության զարգացման ընթացքը, պատմությունը։ Հոս է, որ ընդերցումներեն եկած մտահոգությունները կմիանան բանաստեղծության գարելիությունը իսկ խնդրականացնող աշխատանքի մը։ Բելդյան գսե, որ հակակերտվածը նախադեսված էր լալու առաջին կիրկը։ Ասակայն նյութական միջոցներու հարցը, առավել լիբանանյան պատերազմի սկիզբը, ինքնապերապար կբարդատրեն ուրիշ կիրկը, որ կոչվի դեակրություն կան տվող քաղաքի համար։ Անոր մեջալ պատմությունն է, որ թեև լքած բանաստեղծությունը էութիան բացակայության հետ, պատմությունն էլ կգենա երթա, սակայն հոս կխուժի անգեներս բռնի գերբով, վերջապես քաղաքն է, որ կկան տվի ամենուն առջև, և ուրեմն պատմությունի հետ եկած է։ Դեակրությունը իսկապես հեղափոխական ադորմն է, ամեն տեսակետ է, և կբանչե դեսնել, գարտալ և լսել միաժամանակ։ Դողերը բազմաթիվ ուղություններով գերտան, և իրենց կայկայումով իսկ կբերեն քաղաքին կայկայումը, կպեմատրեն զայն։ Հոս նաև իհայտ կուկա ծայնային աշխարհը։ Աչեն ու ցախեն գլսեք խոսակցության բադարիքներ, թերթերեն, ծայնասփյուրեն եղող արձագանքներ, միաժամանակ երևի տեքստային հղումներու օգտագործումը, օրինակ քրապարի մուտքը, որ լեզուն գաղվի ինքն իրեն, ինքն իր պատմության։ Միշտ սահմանի հարց մգա, սահմանազանցումի։ Ասի անշուշտ մասամբ կձնի աղետի հորիզոնեն, Բելդյանի մոտ լեզուն ստանցնելու հարցատրումով կտրվի անիգա, որ քրողը կստանցնե զայն, այսինքն լեզուն, դանիլ մինչև ձայրը, մինչև ձայրը ինչին, մինչև ձայրը հրգիզումին, և դեսնել ինչ կմնա, երբ որ լեզուն ալևս դեմ գասնի, որ մի անին կգա։ Լեզուն, բայց նաև միտքը,
Հունդակնաբը մտքի խորդագումն է, որդև թեպքը նաև միտքը գչնչ է։ Հարցը, ինչպես պարնալ այդ չնչումը, երբ լեզուն իսկ չի տեմանար այդ տեսակ թեպքի։ Լեզվի հարցը գգաբվի նաև արորյան գարենալը սելու հարցին։ Ասոր մեջքը մտնե ժխտումներու և ինքնամերժումներու վրա հիմնված կաղապարապանական ոլորդը։ 60-ականներուն և 70-ականներուն Բեյրութի երուն կրական միջավայրի մեջ, գերևի զրույցներու, վիճարգումներու մեջ, հետևյալ հարցը։ Ով պիտի կրե սփյուռքի վեպը։ Եվ գտեսնեք, զանազան դեղեր վիճապանություններ կան։ Այս հարցումը գրնա դարօրինակ թվիլ մեզի։ Սակայն, եթե գարտակ օրին գադարված արձակի փորձեր և գլան փորձեր, օրինակի համար, բարձրապես անուններ դալու համար, երկար արձակներ կգրեն Անդրանիկ Ձարուգյան, Մուշեղ Իշխան, Գևորգ Աջեմյան, Սիմոն Սիմոնյան, ամիջապես գնգադեք դատնաբը։ Սփյուռքյան տարածքի նսեմաստան ու գորստյալ վայրը լալու այս կաղապարապանությունը գորուստի մեջ ենք, երտալու վրա ենք, չնչելու վրա ենք, ծուրվելու վրա ենք, ասե չէ կաղապարապանությունը, քանի տարի է, 90 տարի է, 100 տարի է։ Այս կաղապարապանության, այս կաղապարապանությամբ, այս կաղապարությունը անգարելի կդարձնե իրական մարդոց կյանքերու ամբողջական ընկալումը, դեղ դալով գրեթե մի համագարտակ հասկացողության մաշումի և գարոդախտի միջև դարուբերող։ Հայը, հայրենիքին և գործվելու միջև, ասանք։ Դուրս կմնա ինչ, ամեն բան, կյանքը չի գա։ Օրինակ, սերականության, կյանքի հագասություններու, գրիվներու, պարոյական օրինազանցումներու ամբողջ շերտեր չի գան, չեն եղած հայերը ադանք մայրությունին։ Իսկ եդեի պատահի, որ փորձը գադարվի փաներմը բերելու գրականություն, հագարակ շարժումով մը այս անգամ գրականը ինքը կփախի աչերն։ Գբաքսի լեզուն։ Մարդիկ չեն անդադարնալ, որ թերթի լեզվով գրականություն չի մշակվի։ Գրականությունը միան նյութի կամ քեղեցիկ հայերենի հարց չէ։ Բելեդյանի մոտ այս հարցին լուծումները կսկսին նախ երևիլ բանաստեղծական հադորներում մեջ, մանավանդ մանդրաներ հադորով, լույս տեսած 1986-ին։ Այսօր երկրորդ շարքը ելք անունով լույս կտեսնե 1993-ին, իսկ 2010-ին Երևանի մեջ այս անգամ լույս կտեսնե ամբողջացված շարքը, որ բավական քեղեցիկ հադոր մնե։ Թեև պետք է ընդունենք, Գրիգոր, որ քանի օր կշարունակես մանդրաներ գրել, ամբողջացված չեն կնար նկատել այդ գիրքը։ Մանդրայով Բելեդյան լուծած է էության բացակայության հարցը։ Կարելի է ասել կդած է գաղապարը լուծումին։ Իսկական լեզվական հրախաղություն մի այդ կուկանոր մեջ, էջերում մեջ։ Բելեդյան գպեմատրե լեզվին դարբեր մագարտակներն ու շերտերը։ Հասիա իր մոտ քույտ մնե, որ աբակային գարելի պիտի դարձնե բադումի լեզուն։ Բանաստեղծության մեջ կուկան խառնվիլ հայերենի դարբեր մագարտակներ։ Քրապարեն խոսակցական, պարպարային, դեղական, էջին վրա ծայները պատրաստ են հայտնվելու։ Բանաստեղծականի մեջ կսկսի նաև հայտնվիլ արձակը։ Կարծես ճամպակը պնդրե դուրս գալու և ինքզին գտնելու առանցին հադորով։ 1992-ին լույս կտեսնե էր գոչվող փոքր, բայց հատկանշական հադորը։ Հոն առաջին անգամ գուկան դեղ գտնել արձակ և բանաստեղծություն մեկ կողքի տակ։ Բելեդյան կսկսի նաև գարջ արձակներ հրադարագել մամուլի մեջ, մանավանդ առաջի միտք և արվեստին։ Ասոնց կողքին Բելեդյան կշարունակե ընթերցումի ու վերլուծումի աշխատանքը։ 1985-ին լույս կտեսնե Նարեկացիի նվիրված հեղափոխական ուսումնասիրությունը, Գրիգոր Նարեկացի լեզվի սահմաններում մեջ, վերնակիրը լեզվի սահմաններում մեջ արդեն ցեզի կաղապար մը գուտա թե ինչ կփորձե անել, իբրև լեզվական արդացություն։ Այս գործը պիտի ունենա շարունակություն մը, իքոր զարգանել անունով լույս տեսած 2003-ին, և վերջապես այս երկուքը նոր են պիտի միանան ընդլայնված և ամբողջացված հադորի մը մեջ, որ կգոչվի երկխոսություն Նարեկացիի հետ լույս տեսած 2008-ին, նոր են Երևան։ Նարեկացիին ետ Բելեդյան կվերադառնա Վարուժանի, և 88-ին լույս կնծայե Գրագե շրջանակը անունով գործը, նոր են Խենթանալիք գործը։ Լայնածավալ ուսումնասիրությունը Դանիել Վարուժանի և անոր մոտ աղետի հորիզոնի ընկալումի փորձին։
Այս կորս ալ բիդի ուննա եգրորդ և ընտլայնված հրադարայությունմը 2014-ին, խաչենցի մոտ։ Իսկ ուսումնասիրություներու եգրորդ ադորմը մարդ անունով այս անգամ, առաջինը դրամ էր, լույս կտեսնե 1997-ին, հոս այս անգամ գանտիբիկ ուրիշ արմդայակրողներու Եղիղադեմիր Ջիբաշյան, բայց լայն բաժինը գա նվիրված Ագո Փոշագանի, ինչպես նաև Զաբել Եսայան, Լևոն Շան, Զարե Որպունի։ Իսկ քանի ամիս առաջ ալ նոր լույս տեսավ երրորդը այս շարքին, որ գոչվի դարմ։ Դրամը պետք է բացատրել հավանաբար, երբ Գրիգորը քիչ խոսեցավ այդ օր մասին, դրամ պարը Բելդյանի ֆետիշ պարերն է, ֆետիշ պարերու ամբողջ ցանկ մղա, սկսած եմ հավաքել։ Ուրեմն, առաջին իմաստ դրամ ինչ կնշանակե, դրամ, առաջին իմաստը կգտնեք դրամախոսություն պարի մեջ, երկու հոգի կխոսին, երկու իմաստը կա։ Երկրորդ իմաստը դրամապանություն պարի մեջ կա, որ կնշանակե խոսքը ամուր հիմերու վրա տնել, գուր հիմերու վրա տնել, ուրեմն երկու և գուր։ Ձևով մը ինքը նաև գործածի չեմ դեր, եթե գստեղձե, դրամել պայը այդ գործողության, որ կգադարե ընթերցումով։ Ես հասկանամ երկրորդ ընթերցումը ավելի ամուր հիմերու վրա տնելու համար։ Երկրորդ գիրքը, որ գոչվի մարդ, այս անգամ մարդական գեցվածքով մը ցերկ կարնե Հակո Փոշագանի արդացությունը, որ անգարելի է խուսափել, որ մի անգարելի է խուսափել, եւ գործը հաղթահարել զան։ Իսկ վերջինը դարմը թրջուններու խումբի մեջ գժողվե զանազանգրություններ, զանազանգրողներու մասին, այ եւ արևելա, եւ արեմդա, եւ սպիրկայ։ Պետք է նաեւ այս երեք հադորներուն վրա ավելցնել ուրիշ քանի մկործ նորեն այս աշխատանքի ձիրեն ներս։ 50 դարվան ֆրանսայի քաղաքացիություն ֆրանսերեն հադորը լույս տեսած 2001-ին, որուն հայերեն թարգմանությունը պատրաստ է եւ հուսանք շուտով լույս կտեսնի։ Առավել հայկական ֆյուտուրիզմ անունով հադորը լույս տեսած 2009-ին, որ նորեն ֆյուտուրիզմ Գրիգոր Գարձեմ անգամ կսեր, մարդիկ կսեն ինչ է ասիկա, որտեղ որում միտք են գացնի, որ հայերում մոտ ֆյուտուրիզմը արձագանք ունեցած է, առնվազն երկու կրող, ավելի կրող, բայց երկու մեծ կրող, որոնց անուններն ծանոթ չէին մեզի մինչև Գրիգոր Բելեդյան, Գարա Դարվիշ և Հրանտ Նազարյանց, ով գիհիշե Հրանտ Նազարյանցը, Իտալիա աբաստանած մինչև երկրորդ պատերազմ, իտալերեն կիրքեր դված, բայց նաև հայերենով սկսած, ֆյուտուրիզմի մանիֆեստը թարգմանած, բոլիս, առաջին օրերուն։ Փաստողումներն են, որ անշուշտ հետաքրքրական են ոս, որտև ընթերցումի աշխատանքը ջեղկերեն կմտնի։ Հիմա, եթե բահմը մեկտից ունեինք, մնացյալ աշխատանք, ստեղծագործական աշխատանք, միայն այս աշխատանք ինքնին անսիկլոպեդիկ աշխատանք ունի, խենթանիկ աշխատանք ունի, որ ամբողջությամբ ետ կգարտա ինչ որ մեզի ասած է, եւ գարելի կդարձնի անոր ժառանգելը, որովհետեւ 100 տարի անցած է, եթե քո աչքով տուն չի գարտաս, քեզ ինչի պատկանիր ալևս։ Ճիշտ ադիգա է որ գնե։ Ուրիշ ֆետիշ բարմը, որուն գանտիպին Գրիգորի մոտ, առաջին օրերն բադում եզրն է։ Գանտիպիկ դրամի մեջ բադում եւ բադմում նույնիսկ կգործած է, պագիզի մեջ ղեսի գտնե ֆրանսերեն։ Բադում ով Բելդյան վերջապես կանցնի երկար արձակի, իրագործելով հին երազմը։ Առաջին հադորը եւ լույս կտեսնեն 8 հադոր, առայժմ 8 հադոր։ Առաջինը կգոչվի Սեմեր, լույս տեսած 1957-ին։ Ասիկա նշանակալից դարիմն է, բազմաթիվ իմաստներով։ Նախորդև գսկսի վերջապես երկար արձակի շարքին, գսկսի շարքը։ Եվ հադորները պիտի հաջորդեն իրարու, հարվածը 98-ին, նշան 2000-ին, 2003-ին երկու հադոր, բատգերը և անունը լեզվից դակ, 2006-ին երկուկը, 12-ին շրջումը և քանի ամիս առաջ լույս տեսավ գրկնակիր մարդը, որուն նվիրված Գրիգոր երեք խոսեցավ։ Շարքը նաև այլևս ունի անունը, գոչվի Կիշերատարձ։ Եվ գիտենք, որ ծրագրված է 10 հադոր։ Բելդյան կխոստովանի, որ առաջին հադորներու սկսնական տարբերակներ կամ խոշոր մասեր կրված են դարիներ առաջ, 70-ականներուն, որոնք սակայն չէ առնած և մնացած են տարակներուն մեջ։ Այսինքն գինան քիչ առաջ նշած սպիրկի վեպը կրելու կրավագանի ձիրեն ներս։ Բաքսո այնադեն եղած է ինչպես բոլորի մոտ լեզուն։ Ինչպես դալ սպիրկի հայոց կաղոտները մեգունանցու տարձերը իր բոլոր երեսներով առանց ինալու կաղապարապանագանով սահմանապակված ընգալումի
զուգագին մեջ։ Ընթերցումի ու պանասեզության աշխատանքները, որ գամաց-գամաց կհասունցնեն եւ կբադրասեն այն լեզուն, որ պիտի գարինա դալ այդ բադումը, կվերստեղծեն լեզուն ծևովը։ Բելեդյան նաեւ երկար ադեն համբերած է, մինչեւ այդ նվին հանորները իրենք։ Ամեն մեկը բերեն իրենց հարցերը եւ լուծումները, որտեւ ինքը կսե, որ քիքմը գոյություն չունի, եթե չլան հարցարցություններ եւ չլան այդ հարցարցություններուն լուծումները, վերջապես քիրքը լուծումներն են։ Ուրեմն ասենք, սի ուտա ադոր, ամեն մեկը անչատ կգարտացվին, անչատ ադորներն, բայց եթե մտնեք շարքին մեջ, ձեր դիմաց կբացվի ուրույն աշխարհը, որ գերգարի Բեյրութեն, Փարիզ։ Եվ որուն բնակիչներն են ոչ թե միան Բլդյանի ստեղծած գերբարները, անտիկայեն, մինչև բարոն Ղևոնդ եւ Հովագիմ վերջինի մեջ, այլ բոլորս, որով անիգա մերալ աշխարհն է, եւ հոն մտնող ամեն անձ կանտիպի ինքն իր հարցումներուն եւ կգտնե ինքն իր պատասխանները։ Յուրահատուկ կործմը, որմով Բլդյան գուտա պաստ մեծ կրողի իր կարողության, բայց նաեւ իր մեջ ետք եկողները գտնե հսկայական մարդահրավերի մի դիմաց, այն տարբերությամբ, որ Բլդյանով անցած են գալ եւս բաբանցումի ժամանակը, եւ մտած, լիրավ մտած արդիականության մեջ, մեր արդիականության։ Այդ դա ուրիշ նյութ։ Շնորհակալություն։ Ուրեմն, հիմա պիտի շարունակենք զրույցի ձևով։ Ինչպես սկսեցի, ես ալ ընթերցող եմ, դու ալ ընթերցող եք, այնպես որ գուզեմ, որ խմբային զրույցը լա, թե եվ սկսեցի, ես կանի մա հարցումներ պիտի հարցնեմ, բայց եթե հարցումներ ունիք, խնդրեմ։ Ուրեմն, Գրիգոր, ասկի առաջալ խոսերենք, զանազան առիթներով, և գուզեի սկսիլ, ինչ մա միամիտ հարցումով մա, երբ կսկսի Գրիգոր Բելդյանի մող, երբ եւ ինչպես եւ ինչու կսկսի քրելու ցանկությունը, այսինքն ուրգե գուկա քրելու ցանկությունը, մանավանդ որ տուն գսես, որ ձեր քիրքը ինչպես շատ մտուներ, ձեր դունը ինչպես շատ մտուներ, քիք չի գար, գուկաս առանց քիրքի միջավ այրամը։ Նախ սեմ սիրելի Ռաֆի, շնորհակալ եմ այս ներգայացումի համար, քիչ վերջը նաեւ գխոսիմ ուրիշ հարցի մասին։ Ուրեմն ճիշտ թվականալ կգնամ դալ ապրիլ 1965-ին։ Հիսնամյակ։ Ուրեմն երբ նորս ջեմարան ավարտած էի եւ ուրեմն գերտայի դոզիեմ պարտի գնեին, գիտես։ Ուրեմն դոզիեմ պարտի գնե բարդավոր էի ընել ֆրանսական ոչ հայ հաստատության մեջ, ֆրանկո-լիբանե, լիսե ֆրանկո-լիբանե։ Առաջին անգամ լալով գյանքիս մեջ օդար, բոլորովին օդար միջավայրի մեջ էի, բոլորը կամ արաբտակումով։ Թասարանի մեջ միակ հայն էի։ Ուրեմն այդ տարի մենք ունեինք շատ լավ փիլիսոփայության ուսուցիչը։ Հետո դարիներ վերջ հանդիպեցա Փարիզ, որ մթանքարանի մեջ գոչվեր Միշել Ռիբոն։ Եվ Միշել Ռիբոնը նաև ծանազան հոտված քիրքեր կրած էր, հետո դեսա զանոնք, նաև կետրոնացման ճանաբար աբրած է և կրած է եղեր իր հուշերը, չէի կիրար այդ ատեն։ Կետրոնացման ճամպար, այսին բադերազմի ընտացքը։ Այո, իպրև թիմատրագան։ Ուրեմն Միշել Ռիբոնը շատ լավ փիլիսոփայության ուսուցիչ էր, շատ լավ, որտեպ գսիրցն էր իմ բանովս, լավ ուսուցիչը, անե որ իր թշվարմյութը գսիրվեց։ Եվ այդ ադեն որոշեցի, որ քրող բիլելամ։ Եվ ադոր համար պետք է նեմ փիլիսոփայություն։ Հանդալոն գեղուկա։ Հիմա, աս խենտ որոշումն է, ինչ հիմունքի վրա, քանի որ ասնավոր փորձառություն չունեի, այսինքն ինչ կրած էի այդ ադեն։ Ասեմ ճշմարտություն։ Խաղացեմ։ Այդ թվականին կրած ձեի թադերկությունը, որ երբեք չեմ դվածան շուշտ, որը կգոչվեր ակսոր։ Եվ անշուշտ ադիգա կրած ձեի, և ադիգա կրած ձեն ընս երեկ առավ էր, սորվեցա կրել, հայերեն կրել։ Ադիգա սկսած ձեի ջեբարանի վերջին դարիներուն, 10-րդ, 11-րդին,
նույնիսկ խմբական այսպես հանդիպումներ ունենայինք Բոլոնիա քյուղը, եւ այդ հանդիպումների ընթացքում մասեր կգարտայի, որքան գործը կարաչոնար, այնքան կգարտայի, անշուշտ երբ որ վերջացավ, չդվեցի տպելիք բան չէր, բայց քրել սորվեցա։ Քինես դարունակ բան մգսես, որովհետեւ ամեն մարդը դարներուն եթե գկրե, բանաստեղծություն կգրե, ոդանավոր կգրե։ Այո, բայց ես ցալ գկրեի բանաստեղծություններ, մեկ ժամանակին այդ դպրոցական ճաղագիրը գրանոր մեջ ամեն TV-ի ուդայի կամ գուզեին, հետո ուրեմն 65-ին այդ ապրիլի բանին առաջին անգամ լալով գրեցի պամը, որ մեկ հոհեի, ուր գար անշուշտ իմ սիրած բանաստեղծիս շատ զորավոր ներկայությունը Պոլ Բալեյանի։ Եվ այդ կարևոր բանը եղավ ինձ համար, անշուշտ մեր պրոֆեսոր Իբոնը անդադար Վալերիի մասին կխոսեր, կվերլուծեր Վալերիին գործերը և մտածումները, այնպես որ որոշ չափով մը կերտայիր քրատարանեն գարներ քիրքերը գարտալու։ Ուրեմն ապրիլի 1965-ին այն գդորը, որ լույս տեսած է Ահեգանի մեջ, Ահեգանի առաջին TV-ին մեջ, ես գրած էի արդեն։ Եվ հայերեն գրեր, բովերդը ուսուցիչը հայերեն չէր գիտեր, նրանք որ չէր գրած հայերեն։ Հայերեն գրեր, այո, այո։ Հայերեն գրելը որոշում մներ, կամ որտեվ շատ էր նալ ուշ լեզուներով ալ սկսած։ Չէ, որ այսինքն երբեք ուշ լեզվով չեմ մտածած գրելու մասին, եւ գործ ստադիգա այսպես ասված բաներ, բնական բան մներ, բայց հայերեն գրելը որոշում եղավ Փարիզ։ Անգի առաջ ոչ, անգի առաջ Ահեգանը գար, երբ որ Ահեգանը ստեղծեցինք 65-ին սկսյալ, ժողովները դեղի ունենային 65-ին, հետո առաջին թիվը լույս տեսա 66-ին, ուրեմն այն ադենը լեզվի խնդիրը չկար։ Ուրեմն եւ ազդեցություններ հայկական ազդեցություններ այլ գային այդ տարիներուն, կամ գային դրոներ, առաջին ընթերցումներս, որ իսկապես վճռական բան ունեցած են, նախ ուրեմն շատ կսիրեի մեծարենց, անշուշտ գար, առաջին անգամ հայտնաբերեցի Օշագանը, բայց քննատատ Օշագանը, սպյուրքը եւ իրա բանաստեղծությունը Վահան Թեքյանի առիթով, եւ այդ անգամ տեսա, որ քրող մը գա, այսինքն լեզու մը գա, կամ մտածելակերպ մը գա, որ սովորական չէ։ Օշագան չէին սորվեցներ դպրոցը։ Բանը, եւ որը գարտ, երբ որ գարտա, հետո մանավանդ գսիրեի Օշագանի այսպես ասված ավորմա մաքրել, գիտեք, խնդիրները տնել, եւ ինչ որ ինքը ժամանակին գոչեր հարթենք, գարտեր։ Ուրեմն այդ բանը շատ գհամնեի, եւ Թեքյանի առիթով այդ քրքի մեջ, օրինակ այդ դատեն Թեքյանի մասին ինքը գրած էր, բայց ես Թեքյան չէի սիրել։ Օրինակ Հարություն Քյուրքչյան օր մեին դիսած էր, երբ որ ժեմարան արինք, քեզ քիչ մը Թեքյան գարտա, երբ որ գարտացած էի Թեքյան, շատ տապակ կգար, շատ տապակ կթվեր, անշու չէի մտած մեջ Թեքյանին հասկնալու համար, որ այդ Թեքյանի քրելագերբը, որ է արևմտահայերենը փերել լեզվի գաղապարին մեջ, շատ հիանալի գերբով, ատորս կայուն չէի այդ ատը։ Ուրեմն երբ գա, երբ մյուս ընթերցումս, որ նույն ադեններն էր Ինդրան, Ինդրայի ներաշխարը, որը նույնպես ինչպես սսի երեկ քիչ մը արգիլված քիրքերում ասկգած մեր, պետ չեր գարթալ, եւ ուրեմն երբ որ այդալ գարթացի, իսկապես քիրքեր են, որոնք մարդս կփոխեն, բայց հայդակրական այն, որ ադոնց մասին բան մկրված չէր, օրինակ երբ որ գարթաս բարոն Գարոս Ասունին քրագանության պատմության քիրքը, հայդարակ բան մնա, այն ադեն չէի գիտեր, որ Օշագանը հոդվածներ քրած է, նույն համապատկերի այդ քի հադորները լույս տեսած չէին, այնպես որ ինչ որ քրված էր Ինդրայի մասին, իսկապես մեծ բան չէր։
Եվ գսեի, որ ինչպես կարելի չէ չիգապամը։ Հոնգեգուկա ընտերցումի պապակըտ գամ ավիլուշ է ադիկա։ Պարզապես գսեի, որ չու այդ մասին չիգան պաներ, որ մենք կարտանք, որնակ չէ ես պաներած, որ ոշական կրած էր գամ չեր կրած, բայց պաստորեն շուգայի վրա գամ մեր կրատարանի մեջ, ճեմարանի կրատարանը, ճիշտ է, հարուստ կրատարան էր, ամեն էլ ավեր են մեկը, Բեյրութի, բարաբատ մատ չելի այս, ենգր նայր մտնել, կիրկը արգնել դանիլ դունոտ։ Եվ ինդրայի մասին չգար, ոշագանի մասին պամը չգար։ Իսկ եվ որ բարոն Մուշեղինը հար� Ու բետ չէ գարտալ, թժվար կրող է, այսին թժվար կրողները բետ չէ գարտալ, ասե։ Աս հարցը դարնայ է, բարս կրեցեք, դղակ բարս կրեցեք, դուն գսես, չէ։ Ինչպես կպացադրես, այսին ինչ էր իրենց մտքի մեջ, ինչու գուզեին, որ բարս կրեք։ Գարծեմ, չեմ գրնար ասել, թե իրենց մտքի մեջ չեմ գրնար ալլալ իարգի, որովհետև իրենք ունի բատկերացումը քրագանության։ Բայց ադոր լավ հայելին է Մուշեղ Իշխանի քորձերը, կամ Անտանիկ Ծարուկյանի, այդադենվան կրողներ ու անունները, կամ ամիջական մեր շրջաբադի կրողները, Երվանդ, Եթվարդ Բոյաջյան, Սնաբյանը, Սիրուն Ներոթյուն, Սասունին, անունները, որ հիշեցիր, նույնիսկ Գևոր Աջեմյանը կգրեին, ինչ գիտնամ, լեզուն, լեզվով գպործեին արդահայդել, գիտեք, երբեք լեզվին մյուս մագարտագին ըսկայուն չեին, որ քրագանության մեջ լեզուն ուրիշ պան է, պաներ արդահայդելու դեղմը չէ։ Բայց աս մարդիկը գգարտային, չէ, ուրիշ լեզվով քրագանություն, պրուստ կգարտային, ջոյս կգարտային։ Չէ, չեն գարտար, հարցը ադ է, հարցը ադ է, ես առաջին անգամ պրուստ գարտացած եմ շնորիվ լիվրը դպոշին։ Լիվրը դպոշը եվ որ Բեյրութ է գավ, առաջին հադորները մեկը ընամուղդը սուանն էր։ Այնադեն պետք ես է, որ շատ լավ ալ վրանսեր են չէի, կիդեր, պայց պրոմիեր էի։ Եվ որ գարտացի պրուստը ասանք պաներ գամ, եվ մենք տեղյակ չենք։ Այնադեն ինչ կիդեինք խորքի մեջ, թբրոցի մեջ, մադամ Դիգին Աջեմյանը մեզի քրագանության, որտեղ Դիգին Աջեմյանին ֆրանսերեն քրագանության տասերը ավելի է դա քրագանեին, կամ բարոն Մուշեղ Իշխանին հայերենի տասերը։ Աս անհավասարությունը անհասկնալի է։ Եվ ավելի քրավիչ է ֆրանսերեն քրագանությունը, քան թե Դիգին Աջեմյանը գսիրցներ իր քրողները, օրինակ ստիպված էր ընդրել Ռասինի կամ Կորնեի միջև։ Եվ Ռասինի երկար թիրատներ գսեն, մերախոսություններ կոց կսորվեցնեին։ Բարոն Մուշեղը մեզի ոչ մեկ բանաստեղություն կոց կսորվեցներ, չէ։ Այսինքն պետք եղած աշխատանքը լեզվին ամբողջ կանոնները մտքիդ մեջ ունենալու, չէր սորվեցներ, քիչ մի ամատոր ուսուցիչ էր, պետք է ասել, բայց հարցն է, որ քիչ մի ամատոր բանաստեղ ձալ էր։ Համացան եմ, բանաստեղության երթալի առաջ Խնդիրանը, որ ինքը մինագը չէ այսին, եթե ասենք մեկ կոքի ադան էր, ընդանուր երևույթ է, բոլորուս իչներ ադան էին, և ինչ էր արջոք գվախնային ոշագան են, այսին ագոպոշագանը այնքան պարտեր, որ մի հետևի կադոր գամ, ինչ էր իրենց… Հիվա, իրենց կեղեցիկ շարատրություններ կրել թբրոցին մեջ, այնպես բարագիչ պանի հիվանդության վերածված էր, տղակը բոլորը շարատրություններ կրեին, քիչ մասեք ապստրեն նյութերու մասին, և բարոն Մուշեղը սկսած էր մտահոգվիլ, որ ինչ գլագոր, և ուրեմն գուզեր անդադար դղակ բարձ կրեցեք, չեր շուրջը նայեցեք, անոր մասին կրեցեք, աս է իր նախատասյուն, միայն թե բարոն Մուշեղը ինքը շուրջը շի երբեք չեր նայած։ Այսինքն ես երբ Բեյրութ դահիներ վերջ, երբեք Բեյրութի կարանտինայի հայ պաներու վրանակաղակ կոչվածի պնագիչներու գյանքի
մենք ես ամեն շաբաթ հորակույրից կերտայի եւ գտեսնեի բայց այդ իրականության մասին քրված չէր չէին ուզեր դեսնել գերեվի կամ մորնալ կամ դիգա փամ փամն էր որ չէին ուզեր ընդունել գերեվի չէին ուզեր չէին ուզեր հետակային երբ որ ես երկու տարի ուսուցչություն ունի ջեմարան նույն ադեն էկոլ դելետ թրոց կերտայի այն ադեն երբ որ վարժաբետներու ուսուցչուիներու հետ ուսուցչարանը խոսեինք այնադեն հասկացա ինչու բոլդե երբ որ գանցնես մյուս կողմը բանին կհասկանաս թե ինչ ինքնահերքում կա շատ բանացիկա երբ որ ուսուցչության մեկ մասը ինքսին կթավանի ավելի դարբեր ավելի բարձր եւ ինչ որ բուրճամուտ է, ինչ որ կարանտինա է, ինչ որ հաճն է, կամ համայնավար է, կամ աղդոտ է, կամ եւ այլն, այսինքն արդաքսումի ամբողջ փամը անշուշտ այդտեղ են գործած աշակերտության մեծ մասը ներառյալ ես, մենք ճունևոր տասակարգ ենք, ճունևոր բոլոր իմաստներով։ Քիր ճունենք տունը, մեր հայրերը, մայրերը գարտալ կրել չեն գիտեր, բայց մեզ գղորգեին դբրոտ Որպեսի լեհոն զորվինք, թբրոցը ինչի կծարայ է, եթե ոչ մեզ զորվեցնելու, լեզու և մնացյալը։ Եվ այս պանը, այս երեմույթը ես շատ զորավոր ասկացած եմ, ամինչապես ոտ կոխեցի ջեմարան, չորորդ պատրաստական գսեին, չորորդ պատրաստական են, ասկալի էր, թուրսեն գուկաց հարցային է որ ջեմարանին չախչախիչ մեծ ամասություն թուրսեն գուքար քիչ առաջ բանաստեղծությունը սիր եւ այդ տարիներուն բանաստեղծություն կլար կրելնա մոդա էր որտեվ անում արդեն բանաստեղծություն կրեն հիմա էլ բանաստեղծություն կրելու զանոր շատ են ինչպես կփածած այս եւ ինչ էր քու գարտայր քիրքերը այսին ինչ որ լույս կդեսներ կամ օհ քիդեք այն ադենը նախ հայերենով բանաստեղծություն կրեն այնքան թե բարգը թվեր որտեվ նախատասության չի գդիրա բեդեր Եվ գհիշեմ շատ լավ ժամերով գնստեի կամ դանիկ կպարցրանայի, գսպասեի, որ համը կար։ Հետո դաղաճապություն պետք է սորվիք, ադիկա համը չեն սորվ, պանաստեղություն կրելու թպրոտ չի կա, դու միլի սորվիս։ Եվ գարտապան է, կացած ճեմարանին կրատարանեն նայած էի, որ դաղաճապության ինչ քիրքեր կան։ Եվ այդ իմաստով ադոր համար կդած էի օրինակ քերականության վերջավոր քերականության քիրքերու վերջավորության տաղաչապության օրենքներու ասանք մտիկ փամ մգա շատ նախնական հետո օր մապերյանին փան տաղաչապության քիրքը ցերկը ցանցած էր անալ հետա քրականներ անալ փաներ գսորվից ի վերջո նույնիսկ ամբողջ հիմունքը սուտ է սխալ է ներողություն բայց գսորվից եւ գամած բայց դաղաճապության խնդիրը պետք է լեզուն մեջը մտնա եւ բաները ռիթմը պետք է այնպես մեջ մտածը լա մեջը որ թուն ամեն անգամ մադերով չհաշվես ադակ չի կրվիր եւ պետք է ասել որ շատ տեսած եմ դագավին քնողներ որոնք մադերով վրա բաները կհաշվեն, երբ որ ռիթմը ականջի հարցն է։ Փորձերս կրել այդ տարիներուն բանաստեղծություն։ Ես 64-ին, այո, կրած եմ, այո։ Ինչ որ այգանի մեջ կսեի երբ։ Ինչպես։ Ինչ որ այգանի մեջ կսեի երբ։ Չէ, ուշներ ական որ անդիպե։ Այն ադենը, ասենք քիրքեր քիրքի անուններ ունեի։ Ադոնք բան օտադերա հաղեն վերջը սկսած էի շարքը դիք փանալցություններով որում խորակիրներ Այփենարանգի հիշես ինչպես Այփենարան անունով հադոր մը հիշես չէ անիկա չէ ջանլաչում նշաններով հա ասենք քիրք մնա բդիկ փամ մներ որը չշարունակեցի քանի մատ քրեցի նույնիսկ Փարիզ շարունակեցի բայց ես անչատ փանալցություններ քրող տեսակեն չեմ եւ ուրեմն ադի քիչ մտցեցի հետո սկսա ուրեմն այդ պենարան գոչվածը։ Նա դիկա խնդիր մնա, քանի որ այդ պենարանը վերջացուցի, ինը մասով կդոր մներ, և ամբողջ նյութը
ակտորի դարակրության բաներն էին, բայց շատ վսեմացված, ինչպես կսեմ, կոնկրետ բաներու վրա շատ քիչ բան կա։ Եվ ադիգա վերջացուցի, այն ադեն Մելիդինեցի մրցանակը գար, որում մասին Ժիրայր Թանելյանը խոսեցավ։ Քմքմը ասեցի։ Հա։ Եվ ցավոր գսպասենք որ դբեն, հա, բայց այն ադեն ես ալ հավադալով 3 օրինակ մեքենա քրեցի դվի։ Ուրեմն երբ որ դվի ցին որ ինձի, ա մեջը շատ անծանոթ բարեր կան, խնդրեմ փարացանք մնալ գորգե։ Ա ես հիմարի բես at paratsan gnalri avel tsutsi dvi vorbesi nim nabadagasayn er vor dben kon e dben hador inch pidi ilarchat chat 30 e chnots pam mner ha bzi va buz dik pam mner ha inch kgardzes aitkan garogh che yechletsnel badaskanela pat nuin zarkatsum muner asin aypen minchev pan zarkatsum muner մեկ կդոր էր եթե գուզես 9 մասերով։ Ուրեմն հանցնեցի ոչ պատասխան, ոչ ստացանք ոչ պատասխան։ Մերի դինեցի մրցանակը հրճակվեցավ, չեմ քե որ քիրքին դվին, եթե կարելի է նայել այդ դարին, որ դարին։ Ահա որ բանի մը քիրքի մը դվին, ահա որ գնիգի մը, որ Բարսկաստանն քրաձեր խորակիր դարիներ վերջ ես ալ գարտացի, որովհետև 50 տարի քրագանության համար անհրաժեշտ էր նստագարտացի հայդարակ բանը։ Ինչ որ է քրդական ավանդաբեբի մը հայկական մշակումը։ Ասենք բան մներ, եւ անոր մրցանակ տվին։ Հասկացա այդ, որ դե գինը տաշնակցական էր։ Անուններ մեկ դալաս բաներ, ուզեմ դալ այլևս, որպեսի հստակելա թե ինչու։ Ուրեմն, երբ որ ես Փարիզ եկա, Մելիդինացի մրցանակին անդամները մեկը գոչվեց դոկտոր Պապկեն Պապազյան։ Ուրեմն հանդիպած էինք, եւ ասի որ ես ցեզի դահանցնեցի, ինչու ա Գրիգոր եւ այլն որոշ անդամներ չուզեցին։ Լավ ասի դոկտոր, խնդրեմ, ինձի սեկվոր չենք դբեր։ Եվ ինձի վերաթարցուցեք ցերակիրը։ Մենք երբեք չենք պատա, մենք մենք երբեք չենք պատասխաններ քրոներուն։ Եվ ուրեմն բիրիչը դբենք, ցերակիրը չեն վերաթարցնել։ Ես մինչև հիմա ցերակիր չունիմ այդ քրքը։ Կոպի բայեր էր ուզամ։ Ուրեմն ես ունիմ նախավերջին դարբերակը, դարբերակին գդորները, եւ հետագայի փորձեցի վերագազմել, չավ։ Քանի մի քիրքը սիր, երկու հատիշեցիր հիմա ուրիշալ գար։ Այնադեն ուրեմն գար այլագերբում, հետո ճանաչում նշաններու եւ հետո ուրեմն այդ փենարա։ Ուրեմն ասում ես վերջ կուկա կերտված հագակերտվածը։ Բայց հագակերտվածը գսկսիս գրել Փարիզ, Փարիզ մեկնել է վերջ։ Հագակերտվածը սկսած եմ գրել 30 սեպտեմբեր 1967-ին, երբ որ օտանավ նստա Բեյրութեն եւ օտանավում մեջ։ Եվ գարբերնակիրը միտքդ։ Ոչ։ Okay։ Սկսա օտանավում մեջ գրել եւ հետո նույն ադեն սկսա վայրերուն առաջին գդորը, որ հիմա դպած ծևինդակն է, ոտ այդպես է։ Եվ ինչու ասում եք զադեր մյուսները մտքիտ մեջ, ինչու ոչ մյուսները մեկ ուշանագությունը։ Լախ անշուշտ հագակերտվածը Փարիզ գրեցի եւ ուրեմն ուրիշ բան մներ, այսան հիմնական փոփոխություն մգար։ Հագարականոր, որ ես Փարիզ բերամշակած եմ նախկինները, փորձած եմ բաններ, բայց գիտեի, որ փամը փոխված էր եւ կնամցել, որ հագակերտվածի առաջին գդորի մեջ ընտրատարծա ինչ պետք է ունեմ։ Եվ ուրեմն այդտես հստակ դարձավ, շատ սպանգերբով խորգեցի այգանի մեջ տպվի եւ արդեն հագաստեցություններն ալ շատ հստակ էին, որ ուշպամն է։ Կան նախկինները, որ քրած էին։ Դե մագսես որ բաներ գներ, դուն քեզի սեղմումներ գտնեիր, ասկամպարով գրել կամ ասպարերու ցանգը չի կործածել։ Այո։ Հա, ադիա քիդես Վալերիան Տորբաց։ Այսինքն ինքսինքին օրենքներ դալ։ Եվ ադոնց ենթարկվել։ Օրինակ, այլագերբուվի մեջ դողեր գուզեի ընել, որոնց մեջ այդ ցայնավորը չլա։ Բանը կամայական է։
այդ ցայնավորը որ շատ հայերենի մեջ կկործածվի ամենը շատ կործածվողն է եւ ուրեմն ալի գա գանես ինչ կլա օրենք ներգուտած հետո ուրիշ բաներ արգան իմա չեմ գիտե որ չափով շայգան են ասում բայց ասիկա կործը չի դժվարացնել այսինքն ինչու համար գնաց պետք է շուտ դժվարացնեի որբեսի որբեսի կարողանամ Adult me turtel. Ուրմն աս ներշնչումը։ Եվ արդյոք բանաստեղությունը ներշնչում է, այո, ինձ համար երբեք ներշնչում չի եղած։ Այսինքն ներշնչումը կուքա, երբ որ դու բադրաստ ես։ Երբ որ բադրաստ ես, այսինքն ճունիս տեխնիկ հասունությունը, դողի չես, դո չես դիրաբեդեր, ուզածի չափ դողեցուր։ Պետք է, այո, սկիզբ հիմա է, միշտ դժվար կգրեմ ես։ Եվ դա մգսես որ գիտեիր բանաստեղծություն ինչ չէ։ Այսինքն ցագավին չէ գիտեր ինչ է, բայց գիտեիր ինչ չէ։ Ինչ չէ, քեզ համար։ Ինչ է։ Չէ, ինչ չէ։ Ինչ չէ։ Օֆ։ Բոլոր սկացական զեղումները։ Չէ։ Նկարակրություն չէ։ Գամ սպասված ճարախոսությունը, հայրենասիրության բաները, ռետորիկ, հրեդորությունը, Ալասիա մանտո պաներ մեր շրջապատի մեջ կրված այսպես ասված ինքնասիրությամբ կրված պաները կամ Ալատեկեյան Ալատեկեյան գսեմ քանի ոչ թե Տեկեյանի մոտ այդպես է կամ նարսիսիկ պաները քնարական եսը մեկ խոսքով ատի չի այո քնարականին թե միշտ հագակերպած ամենեն առաջ հագակնարական է եւ Ադի նախ կուզեի որ բանաստեղության մեջ ես չլա։ Այգանի այդ ճանաչում բաներու է, նշաններու ապոչ այդ շարքը մեջ կուզեի որ ես չլա։ Ավացիկ օրենք մա։ Ինչպես կնաս կրել առանց ես առանց եսի։ Այսին շատ օրենքներ դալ, այնքան որ այդոնց մեջ են սելիքը վերջապես ձեր։ Լավ, գահսկանամ գուզես կրտում քեզի սեղմել, որպեսի նայիս ինչ ձևով գրնաս կործ առաջ տանիլ, բայց ուրիշ բան մնալ գա միտքը, դա այսինքն միան խաղ մնե։ Ոչ խաղ չէ, բայց գուզեի, որ ես, որը գիտեի, որ ես պատրաստ չեմ։ Որ եթե գուզեմ բան մնել, որ գար արժե, պետք է որ պատրաստ լինեմ։ Բայց քրելը լուրջ բան մներ։ Ինձ շատ գបարել գերտայի լիպա Բեյրութի ձովի ձերքը գնոստեի եւ Փարերով գխաղայի ասենք բայց Փարերով խաղալը նույնա դեն շրջաբադ դեսնելու բաներ էին դևեր էին աշխատանքը էքսերցիսը ինչպես կսեն հանքը բաներ Հայդո, բայց անդրադարձա որ այդ ձևով կամաց-կամաց կաչողեի գոր լեզվին դիրաբեդել։ Սկիզբն լեզվի դիրաբեդումի կամ լեզվի հարցը միշտ գիտես ինչու գսեմ, դառնա որ դե շատ բանաստեղծներ կան, գկերեն, այսինքն գեղեցիկ տոմը, ներշնչումը, իրենց համար ավոր կան չէ, պատկերը գուտա բան մը գբավարարվին ադով, սկիզբն ադիա սկիզբն ադոր թեմ եղած է, չես ուզած Ատկոմ երտալ։ Որովհետև ես շատ Թյուրինգերնայի հատանք բաներ գրել։ Եվ գբախտանի Թյուրությունները։ Էդո, գսեմ գոր, իմ այդ շրջանի բաներուս վա Վալերի Մալերմե այդ աշխատանքը, տեխնիկ աշխատանքը, որ միտքի աշխատանք է։ Սկացումներուտ վրա աշխատանք է, որը նաև լեզվին վրա աշխատանք է, այդ բոլորը միասին են, երբ որ գսենք լեզվի աշխատանք, ասել եմ միտքի աշխատանք։ Բանաստեղծություն քրելը մեր մոտ, ինչպես գիտեք, արդեն արտահայտել է, լավ, ատքան ես է գրնամ անել։ Բայց երբ որ գուզես միտքը աշխատվել եւ լեզուն ենթարկել միտքիդ, հետո բանալ միտքը տալ ենթարկել լեզվին, ասի երկու բաներ կան բանաստեղության մեջ, կա միտքը եւ բանաստեղծությունը։ Պետք է ասում իրար հետ հաշտողը։ Եթե կարողանաս հաշտեցնել ադոն բանաստեղությունը գլա միտք եւ լեզու այո իսկ
Paneret at entertsumi ashananka vor gskesis arachin ot krutyun yergar krutyun medzarentsi amara adi vor tvaganin 60 gardem de pal de 68-in yes gardem 67-in noren Paris ayo Paris es gtsa uramen at barakayin shat paner medzarentsi gardem chem kire inch gdonayin gor 60 amyaga hay 60 amyaga Օտվածներ գտեսնային գոր եւ գիտեք ինչպես գբադային նման բարականերու մամուլը գսկսի դապակ-դապակ բաներ դպատներեն փերել յետ տպել մեկ հատ բան չգար քիչ մնա ես որ մայդարանց շատ կսիրեի քիչ մի ժամանակ այո բամ ասել չլա ադան փանասեր դիմա մասին ուրեմն Փարիզ սկսա ամալսանական այդ տարին եպոր կսորվիս աշխատիլ ֆիշե մը պատրաստեցի Parere barzabes kani ankam Luis Parre medzarents ur gkorzatsa. Baduhan Parre ur gkorzatsa. Mek khoskov panasiragan chat abush gnank nagadel kortsma amer ankam inch konteksti mench. Yev gamats gamats aitpes fishen yepor patrast tvetsa jishte vor medzarentsi korze shat line che. Kichma tuil guda diga uraman aynadena sivor yev desa ինչ կբադայի որ խորքի մեջ մեծարենցի աշխարը գառուցված է բադուհանի եւ բադուհանեն դուրս ելնելու եւ չգարենալ ելնելու խնդիրներուն շուտ ուրեմն դիգա հետո անգամ բար գառուցված կկդա սելիկիս կփաբե որ այլևս լեցնեի չերը բայց նաեւ ընդերցուն բար գուդաս աս կորզոցյան պամնե որ Որոշած էիր այնադեն որ փամ գուզես տալ, անում գուզես տալ։ Չէ, գիտեք, ադամ տերցուն փար այնադեն Ֆրանսա սովորական փամն էր, հա։ Իմ գողմեց ես փամը չեմ վրած, սորված էի, հա։ Բայց գուզեի կորտածել մեր քրագանության համար։ Եվ քիչ մը համեստության մաս մնալ գա։ Ես ահա, սիկ այսպես կգար, տամ մեր ձարենցը, դու կսեք ինչպես կգար փակ։ Որոշչապով ադիգա Պորտսմենը թուրսելելու գաղապարներն հա եւ ավելի ինքնինքսելու որ կալտարի ուշ անգամ ուշտեվով գկրեմ ճիշտ է մեծարենցի մոտ նորեն մեծարենցի մասին նորեն չգծա քրել բայց ցանկացնես ուրիշ քրոներու այս ադալ զրակրված էր կամ երկրորդը Դանիել Վարուժանն է Դանիել Վարուժանն է հա չէ Ինդրանը Սարաֆյանն էր Սարաֆյանը վերջը Սարաֆյան օքեյ Սարաֆյանը, Սարաֆյանը ուշ խնդիր մնա, որովհետև հոն գար նախ ճանցած էի քրողը, բայց երբեք Սարաֆյանին չէի ասած, որ իր մասին պիտի քրեմ։ Որովհետև եթե քիտնար, որ իր մասին պիտի քրեմ, պիտի անպայման ուզեր դեսնել քրությունը նախքան դպիլը, եւ պիտի չցկեր որ դպեի։ Ուրեմն, ես կսա Սարաֆյանի մասին, բայց քիչ մը մեթոդը փոխեցի։ Այնտեղ պետք է ասել համալսարանի մեջ շատ կսորվենք մեթոդ եւ այլն ասփաներու մասին, հա։ Եվ ուրեմն կարևոր բան մներ թե ինչպես կմոդենաս քրական հարցիմը։ Ինչ է քո մեթոդոլոգիտ։ Ասփանը այս աշխատելու գերբը բաներ համալսարանական մի մոդեցում է։ Եվ բանը Սարաֆյանը շատ ավելի ընդարձակվեց, եւ հոն անշուշտ էր որ Սարաֆյանի մասին շատ քիչ բան քրված էր։ Եվ Սարաֆյանի ծանոթ էիր Փարիզ չկացած կամ Փարիզ այս կորզը Փարիզ ծանոթած անշուշտ բայց Բեյրութեն գիտեր իր կորզը ուրեմն ակագուշատ օրմա Բեյրութ ջեմալանի քրատարանեն գտնեմ անչերբեդի մը գրավում Սարաֆյանի ամենակարևոր կորզը 1928-ին գտնեմ դունգեր տամ գփանամ գծկացեմ եւ ինչ կտեսնեմ բաներուն ցյունակներ երկու կողմը մեգը քրած է դիտողություններն եւ հետո այլ դա գստորա քրած է Անտրանիկ Ծարուկյան։ Անտրանիկ Ծարուկյանը իր դիտողությունները քրած է օրինագին վրա եւ ուրեմն Սարաֆյանը դոգմում ունի ոչ ուժե ոչ ախտ մարտադիած հոգիս։ Բայց ու ցիկ դոգմանը։ Ինչ որ այդ դեն բանո, բայց չա հասկանալի երբ որ նեգատիվ ունենած սպյուրքի մեջ դեդվող երիտասարդին վերապերո աս գացության որը աղեդեն վերջ կուկա եւ ուրեմն մարդկությունը սիրելու որ եմեք պատճառ չունի ուրեմն մարտադյաց ավացիկ մարտադյաց բարը ոչ քնարական բարմն է
բանաստեղծ մը որ իր դողի երկրորդ դողի մեջ գտնե մարտադյաց ավացի ուրեմն ինչ որա ձեր Զարուկյանը բանի դերչավորության աս բոլոր դապագությունները ասենք բան մկրա ձեր եւ մենք կճանչնանք ու մարտադյաց հոգիդ եւ քիրքան շուտ շատ բանո ուրեմն արա այդ փորը կարդացած է իգի բարը որ այն է որ փամ չի հասկացած Սարաֆյան փամ չի հասկացած բայց դորամար գծեմ որ կարևոր է փամը չհասկնալը փամը ցել բանը կարևոր է համայեց բայց ասել գուզեմ որ փամը քրաբեց առանց որ փամ հասկնամ ասի կարևոր փորձառությունը Եվ ուրեմն Փարիզ գերտած զինքը գտնես։ Փարիզ եմ փորքացինք Հարություն Քյուրչյանը միացին օրմա ու գաբի մեջ մտածեինք որպես իրեն այցելենք։ Եվ հետո Ադիգաբելի Փարեգամ մգամ բանը վերածվեցավ։ Սարոֆյանի հետ Փարեգամություն հաստատել դժվար բան մներ։ Շատ մարդու հետ գապչեր հաստատեր դամ բահեր որքան կինեմ։ Ինքը բարդև շատ վեր բան մարդ մներ մինակ աբրո։ Եվ խուսափեր հարային այլևս այդ թվականին քիչ մնա գզարմանար որ երդասարտները իր կորձով գծի հետաքրքրված են ինք մորցած ալեր որոշ գրություններ հետո չեր ուզեր որ հիշեինք իր վեբերը ինքը քանի մը վեբ կրած է հա չեր ուզեր հիշերի անոն ցանգեն անա ձեր որ մը բարոն Սարաֆյանը ասի եթե դուք ձեզ ինձի չդակ այդ վեբը ինչ էր անում Իշխանուին ես պիտի քնեմ դիգին Պալույանեն։ Լավ, մի քներսավ, քնած, ասել որ չերն է դած։ Ստոկը ներոցյուն դիրքի, գալե գորգանցը։ Ստոկը չերն է դած, ուրեմն դվավ։ Բայց իր մի բան արդատության հանդեպ իքը վերաբահություն ուներ։ Այդ հերինագային գծվածքն է։ Եվ ուրեմն հայակերտված մտքիդ մեջ առաջին հադորներ, սակայն քանի մը քիրքի վրա գաշխատեր նույնադեն, եւ գսես որ մտածե որոշած էր թատրիլ կրել, այսինքն բայց նույնադեն գսես որ որոշած էր քրող դառնալ։ Այո։ Բայց հիմա այդ երեք հադորները հայակերտվածս հատվածներ սենյակի մասին, հետո վայրերը չորրորդն ալ պետք է լա։ Չունին կանոնը չորրորդին։ Քրեցի մեկ բաներ, հետո տապեցի։ Չեմ անթուրջը նույն բանը, այսինքն նույն բաները իդ կրկնես այս անգամ չէ։ Այդ բանը չունիմ ես։ Տապեցի։ Ինչ որ մնացած է, բան չէ, այլևս կարել չէ վերագացնել։ Այնատենը բայց ես քրած էի առաջին դարպերագը Էլմոնին։ Բադումին։ Քիր Բանը ցերակիրը գա գոչվեր անցում եւ գվերապերեր Էրմոնի աղջկան Մարիամին գան անցնիլեն Բեյրութեն դեպի Բելֆոր աս բադումն է որ գար որ 66 հատանկման ռադար բամներ քրե հիմա ես ինքս չեմ գնար գարտալ անգամ այն ցերակիր Մադիդովե քանի մը շապտվա ընթացքին քրած էի Եվ ան շուշ թուլավորչեմ դված։ Որտե։ Ան բավական, ան ընդունելի եւ այլն։ Ուրեմն անպես մյուս առաջին քիրքի պես չէ որ գրգերը իր բանին կմկմին։ Այսին չեր ուզեր որ դպի։ Այո, նշանակե դեի ռամ բավարարություն մը գա։ Հիմա դիկա բան մը գա եղավ որ մը չեմ գիտեր մեկում դվի խորքի մեջ։ Քիչ կբադայի որ ծերա քիր մդամ։ Դվի վերաթարցուց քանի մշապատ վերջը եւ ասենք ցյունակներում մեջը դիտողություններ կրա ձեր։ Մարավան ցերակին բաները ստորա կրա ձեր եւ օրնակ այդտեղ գար տեսարանը որ հիմա միջքի մեջ մնացած է եւ պեքսեմերում մեջը տրած։ Այն քիշերն է եւ որ Մարիամը Գուկաբելֆոր եւ ամուսնին այդ ուրեմն հարաբերության բանն է եւ Մարիամը գմերժե։ Բանը երկար դեսարան մն է։ Ադոր թիմած հավորտի դաուտյումը գար։ Այդ տարի այդ ժամանակին պատկան ինքնավստահ չես։ Ուրեմն մեկ դիտեր։ Շատ բաներ, մեկ անգամ են չեղավ։ Ուրեմն բայց միտքիս մեջ կար։
եւ այդ թվականներուն արդեն որոշած էի, որ պետք է այդ 1945-65-ի այդ շրջանի պատմությունը գարենամ գրել ուշ ձեւով։ Եվ ուրեմն աս երեքի գիրքերն են, 4-3 է, 4-րդը չես գրած, եւ այդ ծերակիրը գա, հետո գդբես կանտվող քաղաքը, ինչ կբադրեմ։ Ադիգա, պանա, ես շատ զգայ ունեմ ժամանակակից դեպքերում։ Եվ Բեյրութն էլ ուշ պատճառ մներ, քանի որ անտեղ են գուկայի, ում ծնած եմ, ծննդավայր, ընտանիք, ծանոթներ, ամբողջ կյանք, հա՞։ Քանի մամ ծավալ, մեկ անգամ են, երբ որ Ադիգա կկամթվի, հետո ադոր եդևթուն կտեսնես ուշ պաներ, որոնք կվերաթարնան, պաներ կան, որոնք զնողքի տեղած է, քեզ չէ եղած, բայց հանգած կտեսնես, որ ինչ-որ անոնց եղած է, քեզյալ եղած է գլագոր հիմա։ Ուրեմն այս պանը շատ արագ կրեցի պանը տեղակրությունը, բայց մեկը չգիտեր, որ տեղակրությունը այդ ծևին ծևը, որ է 11 էջ, ամեն մեկ էջ ունի 30 դող, բացի վերջին, որ ունի 29 դող, ասալ օրենք մնե։ Անշուշտ։ Չէ կրեր ադանք։ Ադանք չկրվի, ադանք կգարձես, որ ինպրովիզեի բեսը, չէ, բան, հեղաստեղ ձագան ադանք նետ, ոչ, ադիանանք չէ, ադի թուրսի մասն է, ադանք պետք է ընտերցողին թվի, բայց թուն պետք է կարենած տիրաբեդել ամպողջին։ Բայց ադիգա կրելու համար ես շատ առակ կրեցի այդ ծևը, բանով, ընտերցումը գնաց վերեն գարտալ, ասանքալ գարտալ և այլ։ Էջը բաժնված երկուքի խառնվող դողեր, որտեղ անգի առաջ ես ուրիշ աշխատանքներ ունեի, ձեզ քիչ մի էքսպերիմենտալ, ինչ որ գսեն, փորձարական, ուզեի գրել բադի փանաստեղծություններ։ Այսինքն, փանը փանաստեղություն դանի դեպի դեսողական պատճ։ Կեփ քանի մատկարած էի, մեկ հատ մնան նույնիսկ վերջացուցած, որը խոշոր բանի վրա էր, կա, բայց երբեք չեմ գցած գտնել ծևը, ադիգա դբելու։ Ուրեմն աննակալ ուներ 3 մուտք և 3 պան գողմեն այսպես, ուրեմն 9 գդոր, մեկ էտ չի վրա, կիչ մը այնատեն չէի դես, այդ մանդալայի կիչ մը մտածելույ այդ պանին, մեկ, երկու, երեք, այսեն 6, 9 պանով և 3 սյունակները ամեն մեկ է դարպեր թեմաներով, հոնալ դեղորեկը մտնային իրարու մեջ։ Այս փորձառությունը ունելես վերջը, կրությունը կգոչվի երգիր։ Եվ աս պանեն վերջը, քանի որ չէի գնար գորդբել, Բեյրութի դեպքեր եղան, ամիջապես հագաստեցությունը պան եղավ։ Հիմա այդ աշխատանքներ քիչ էքսպերիմենտալ, գսեմ քիչ մի ստրուկտուրալ պաներու վրա պաներ, քիչ մի այդ մոդան էր այդ ատեն։ Գաղաբարներ ստեղծել, անոնց մով պանել, և Բեյրութի դեպքերը ճիշտ հագարակն էին, կանթեին, պատմությունը գմտներ, Բեյրութի պանով ժամանակը, պատմությունը, թեպքերը գմտնեին, և ուրեմն քու ամբողջ աշխատանքները կետին գինան։ Ինչ որ թուն գարձեիր, որ գնես կոր առանց ժամանակ են վերջ, ժամանակը ետ գմտնե։ Այո, քեզ կհիշեցնե պատմությունը ուրեց։ Եվ հետաքրքրան է, չէ՞ անդադարձած սի, որ նաև գիհիշեցնե ինչ որ իրենց եղավ, ծնողներուն եղավ։ Այո, առաջին պանեն ինձ համար շատ հստակ էր, և այդ օրը ավելի զորավոր էր պանը մեջս այդ հագաստեցությունը։ Եվ հետո ուրիշ պան մնալ գար, գսեի, որ եթե ես պիտի կրեմ և երբեք պիտի գարանամ հագաստել ասանք պանիմը, ինչի կծարայի կրականությունը։ Բարա խաղի, այսին ամպովանտակ պան մգլար, շատ որոշ պաներ գամ, որոնց ես համաց այն երբեք չեմ եղած, այսինքն ֆորմել պնդրդուկները ֆրանսական քրագանության մեջ, որոնց գիտեի ինչ կնեն, քանի որ գգարտայի ադոնք, և միշտ մտածեի, որ ասոնք լավ են, այո, բայց ասոնք մեզ պետք է օգտվի միայն, ուշ պան մնելու համար։ Ուրեմն, քանի մի գդբես հատվածներ հորը և վերջը վայրերը, վերջը գանցնիս մանտրաներուն,
Նախ մանտրայի մասին քիչ մգրնաս խոսիլ։ Այսին ինչ կա, ինչ կար մտ գիտ մեջ։ Նախ ընսեմ, որ մանտրաները գրած եմ նախքան Հնդկաստան երթալով։ Առաջին բանը։ Որում չէի գիտեր Հնդկաստանի մեջ ինչպես էր իսկական մանտրան, երբ որ դեցա բանը։ Ուրիշ տեսակ բանը։ Եվ անշուշտ մանտրաները երկար ադեն չէի գրած։ Եվ կարմտքիտմեջ, հա, բանաստեղություն, հա, գեցած էիր։ Հա, եւ քրած չէի քրած եւ գուզեի դուրս ելնել գարջ տողերու, գարջ ծավերու, հատվածներու այս բանը։ Քանի որ հատվածները սենյակի մասին, բաները, վայրերը հատվածներ են։ Ճիշտ է, որ ունին շարունակական ընթացքը, բայց հատվածներ են եւ չէի ուզեր ասկե գուզեի դուրս ելնել։ Չեմ ծեր նույն բանը գտնել։ Ուրեմն մատրաներու մեջ կար ցանկությունը դուրս ելնելու եւ ունենալ դեն տեսակը մերժում էր այս աշխարհին։ Այս մե աշխարհին, որ ու մեջ ես գաբրիմ։ Ուրեմն դորա բարե որ մատրաները այդպես եւ գսկսի փարգությամբ։ Ինչպես Իլյագանը գսկսի փարգությամբ։ Մոդաբար, բայց եւ վերջին մանտրան 32 կնա նորեն բարգությամբ եք որ գերչանա։ Եվ մինչ այդ ժամանակ մգա որ դակնաբի գագնարգես չես գրել գեցուցածես կամ ասիգա մանտրաներն առաջ եք կամ մանտրաներ առաջ, այո։ Հետո անոնց վերջալ։ Երբ որ 3-ը առաջին 3-ը գրածի, այլևս գարձեի, որ մի չշարունակեմ գրել։ Միշտ այս բանը գա, որ մի չշարունակես, բայց ինչ որ իր արդեն գփավե։ Եվ մինչ այդ անշուտ միս գործերը գան, պիտի ծածկեմ ժամանակի բանը, որտեղ գուզեմ վիբումներուն հասնել։ 97-ին սեմերը լույս կտեսնեն։ Դեռ մը գսես, որ սեմերեն առաջ դժվարություն ունեիր, դժվարություն մը կամ դժվարություններ։ Ինչ կփոխվի սեմերուն հետ։ Ինչ կփոխվի։ Բայց գա չորի մնալ ինչ որ գուզեմ։ Այսինքն մինչ այդ զանազան բաներ փորձած էի եւ միշտ կծախող էի, քանի որ կամ անտատար շեղումներ դեղի գունենային, չէի գնար բանալ, օրինակ սեբերում մեջալ ինքս բարդատություն բաներ թրի, օրինակ անտիկային մեջ շատ խիստ օրենքներ կան, երբեք նույնտեն թաղեն դուրս պետք չէ ելնել, հոմ պիտի մնանք։ Մեկ հատ բդույթ, մեկ հատ ելք մգա։ Անգետ դուրս ամբողջ բադումը գմնա նույն դեղը։ Եվ բադումը գսկսի, բացատրության պանչը շատ մարզ է խորքի մեջ, երբ որ անտիկան ծերկեն պամը գպախծում է, բարձապես որտև անտիկան է գած է անդեղ, երբ ուժամ ազի պիտի նստի, պիտի երթա։ Այսինքն շատ գարչ տեղ ժամանակի մեջ տեղավորված է 70-80-ը։ Էլմոնի բարական ալույնից գտեվի այնքան գարչ, որքան բատմողը դարի վարեն վարգիչն է, այդ ժամանակն է։ Այսինքն օրենք պամը տրած է, որ գարչ դեպողության մեջ պիտի տեղավորեմ ամբողջը։ Նույնը եղած է անունը լեզվի տակինն է։ Ադիկա 20 վարյան է։ 20 վարգյան։ 500 էջ։ Քանի մա 5 վարգյաններ ավի։ Լավ, հարցումներ կան, ես գրնամ շարնայել, բայց եթե հարցումներ կան, գուզեմ արի տալ։ Լավ, նախ գուզեմ բադում պարին վրա գնալ, որդև դեղ մա գսես, որ ատ պարին հետ հարցուն էիր, գամ գսես, որ պամ ունեիր, եթե կտնեմ հիմա, գրնամ գարտալ, խոսեր են գասկի առաջ, իրանչով ենչ վեբի գնմանին, բայց կու մտքիտ մեր երբեք վեբ չես կորձը, ձեր միշտ կսես բադում, կուզեի կիչ մը պազադրե իր թե ինչ է մտքիտ մեջ բադումը և ինչու համար վեբ չէ։ Ես կարձեմ ալսած եմ, վեբը մտքից մեջ մեծ կարուցվածքները, որում մեջ կան հերոսմը, որում բանին գետևից, կամ քանի մե հերոսներ, հետո գա ընկերային
ամբողջ խնդիրներ եւ ուր բանը պատմությունը մեծ դեր ունի հետո մարա միշտ խրճած եմ պատմելու առարկը բայց որը դեպի առաջ բաները մեկն է հետո օրինակ այդ պատումները երբ որ ես գտայի մա գգարտամ գցեմ ինչպես կներացի գա ինչպես կն առանց պատմելու ինչպես կարելի երկար արձակ գրել ամ բանսի կարծիք ուրաման միշտ փորձած եմ արձակ գրել առանց պատմելու դժվար է միշտ կերածեմ գրել առանց պատումի արձակ այո ինչու պատմելը հիմա բաներած եմ անշուշ փոխված է գմտածեմ որ գիտեք պատումը շատ երկար ժամանակ թերի հասկանալու համար որ շատ բարձփամ պատումը մտածելուց եմ մնա պատումը գնաց փամը խնդիրը մտածել պատումի ծեփ դալով ադո թրվակներ շինելով անուններ դալով եւ մալավան ասիմ պետանոդակ պետք է խնդիր մալա Եթե խնդիր չի գա, բայց պատմություն գուզես կոր պատմել, ադիգազից չի դա։ Անդի բադում չէ։ Չէ։ Բադումը գնա իմ հայցագետովս ունի իր եդևը խնդիրմա։ Ասի քու սամանումը դե։ Իմ սամանումը չէ, ես պատ Որտեվ գսեմ, որտեվ բլանշոն է գարձեմ, չէ, ռեսի մասին իրք մումունի։ Ասին իրեն համար ուրիշ բան է ռեսին։ Իբա այո Պանամարկա այն օրը հիշեց Պանը բատ ռեսիպարը որուն մեկ Պաննե բադումը ոշագան ժամանակին փորձած էր բատում փարը կործած էր բայց կարծեմ բատում նարացիոնին գերտական թե ռեսին որքան հասկացած եմ ուրեմն բադումի խնդիրը իմ մտքից մեջ որտե միշտ կոնֆլիկտուալ ինչպես կասեն վիճարկը ող հարաբերություն ունեի դիգա այդքա նաև կարանգետ խուցե որ բանը նորվեբը ֆրանսայի բադումին հանդեպ այսպես գասկադի մտնոլորտ մստեղծած էր քանի որ Alan Roprien չեր ուզեր բատմել, հա, մյուսները չէին ուզեր բատմել, եւ բադումին շուրջ այսպես փամը գար, նույնիսկ Ֆլոբերը ուզեր քիրկը քրել ու բատմություն չլար։ Քիրկը զերոյի բանի վրա հիմնված, արան ոչինչի վրա հիմնված։ Ասպաները այնտեն հավանաբար մեջը դբավորած էին, մինչև այն օրը բան մանավատ որ բանը Անտիկան, Էլմոնո, Վերջինը ես քրած էի, փանով արտակ փանացեության ծեպի դակ այսինքն ամենը քեշ փադավոր գնալալ արտակ փանացեությունը կորձածել ասանք փաներու համար եւ ուրեմն արդյունքը միշտ քեշ էր բայց եւ այն օրը երբ որ սկսա հունաստան էր պատշգամը ամեն օր ժամը 9-10-ը դասուգես կաշխատեի որ մնալ ունեի անտիկային փանը էջը էլմոնին էջը եւ բերժինին էջը Ուրեմն մեքադենս սկսա ամենը տապակ բանը որ գնես կարդակրես նորեն սպասելով որ պիտի բայթի եւ երբ որ սկսա քրել մեկ անգամ մեն թուղթին պետ չունեցա եւ սկսա քրել առանց նայելու այո եւ այդ ատենն է որ արդեն քանի օրվա մեջ էջերը ծվեցան Հոն հարցը գրուց Գրիգոր, ես սեմայր եմ սկսել։ Հարցը լուծվեցա, որև հաշտվեցա պադումի խնդիրին հետ։ Եվ մյուս քիքերը ամեն անգամ որ պադումը գկրես, միշտ հարց մը գլա։ Միշտ հարց մը գա։ Միշտ հարց մը գա, չեմ պատմություն պատմել ինքներեն համար։ Իս պանչուներ, չէ, պետք է խնդիր մը լայ դեպը։ Եվ այդ խնդիրը ծիսաբելի գետակերևորով բադումը այդ խնդիրը դարձնե մատչելի քիրքեր կան որոնց մեջ օրնակ ինչ որ բան գնե հակրե ցայնը մարդկային ցայնը կամ ուշպատ բամը բատկերը դե բատկերը
եւ ուրեմն պատկերները այնքան բան են։ Պատկերը գետրոնական բան մնի, այսինքն սեմերը գսկսի պատկերով, հադոր մը ամբողջ պատկերի, ամբողջ բան մը գոր մարկիր երկրորդադորի մեջ բիդի գարտանք։ Հուկով ինչ է պատկերը, այսինքն ինչու համար այդ պատկերի վրա գետրոնը։ Պատկերը երկիպի բան մնի։ Այսինքն ցել գուզեմ որ առանց պատկերի կարի չէ մտածել, Արիստոտելը գսե։ Չես կնար մտածել առանց պատկերի։ Ուրեմն աս փանով պատկերը մտածելու ղերբ մնե։ Ղերբ մնե։ Բադումնալ մտածելու ղերբ մնե։ Բայց կա նաև պատկերամարդություն գործվածը, որը պատկերի դեմ։ Պատկերը չնչելու, պատկերը չնչելու։ Երկու կնալ պանեն, կփանին տեքստին մեջ։ Եվ պատկերան ցուստ քիրքերը գմեգնին պատկերը։ Բայց երբեք չեն բավարարվի պատկերով։ Պատկերը դեսակ մը անցման դեղ մնե։ Հետո պատկերը նաև կսահմանապան գնե, կմերցնե։ Այն դեսարանը, որում մասին ամբողջ չի կտպիլիլա, այդ պատկերը կյանք դալ, այդ պատկերին կյանք դալ բադումի շնորի։ Բադումը գուդագյանք այդ պատկերի մեջ հայերեն ֆիժե փարը չունինք։ Այդ սարած, այդ սարած բանին, որ գա, որ բայց միայն ադեմ պատկերը դեսկի կբերե։ Երևալի, երևելի կդարձնե բանը, որ այլապես մի չլար։ Ուրեմն, բադումը իբր խոսք, թրվակներու շարունակական ընթացքը եւ պատկերի իբր գդրված բանը, ադոնք զիրար ամբողջացնող, ես այդպես կմտածեմ, երբեք չանցնվիլ պատկերին։ Օրինակ, կմտածեմ, որ ամեն չաբես, որ պատկերը գլա, պատկերի մեջ գինա, պատկերը ադեսակ մանգում է։ Միայն ադեր միակ ձևն է բաները փրկելու, այսինքն պահելու։ Հիշողությունը փրկելու։ Այո, հա, փրկելու կամ պահելու, ասենք։ Հետևաբար այնքան միա նշակ բանը չէ։ Հիշողությունը, հիշողության դեղը գարնե իրականության մեջ պատկերը, պատկերը գտարնա հիշողություն, ձև գուդա հիշողության։ Այո, բայց քիրնալ հիշողության ձև գուդա։ Ինչպե՞ս։ Քիրնալ հիշողության ձև գուդա։ Այո, պատկերն չէ։ Պատկերը ունի ամիջականության բանը, դրանքը պիտի ասեի, ամիջական բանն է պատկերը։ Թիմաց երևի, քիրը չերևի։ Քիրը միջա պատկերը բանը, երբ որ գսենք քրբատ պատկերներ, օրինակ փանաստեղծական պատկերը ինչ է ադիգա չեմ գիտեր, փանաստեղծական պատկերը բարձրապես բաներ, որ բարերը գհուշեն։ Բայց երբ որ քու արջևդ ունի այսինչը կամ այնինչը, որովին դարբեր բանը գստեղծե, երևելիություն գուդա տեսածիտ, ավելի երևելիություն գուդա մտովին գուտեսածիտ։ Այն որ դու մտկով գհիշես եւ ան որ դու գտեսնես, օրինակ ենթադրենք անտիկան, այնպես ինչ որ երբ մսկիտ մեջ կա եւ այն ինչ որ գա պատկերի վրա արարգայական գերբով, եթեմ հիմնովին դարբեր են։ Անտարաբես պատկերը դեղը գարնե մյուսին, այսինքն գիշես ինչ որ պատկերի մեջ կա։ Պատկերը թույլ գուդա որ սրբակրես մեմը եւ նաեւ դեսնես բաներ, որ երբեք տեսած չէին։ Այդ իմաստով։ Օնակ բանի Էլմոնի ավերջիտը վերջինի բանին պատկերին մեջ Տաշկինագը, չէ՞։ Այդ Տաշկինագը բադումին մեջ շատ չի կա, բան չէ, բայց երբ որ պատկերին վրա գտեսնես, կհասկանաս ամեն բան։ Նաև պատկերի թեմպամ ունի, պատկերի դիրաբեդության, որ մեր ժամանակը ծավում պատկերի դիրաբեդության ժամանակն է։ Հիմա կան բաներ, տեքստեր գրած եմ, ուր բնավ պատկեր չկա։ Բանի Էրին մեջ։ Մեկ երկու գդոր գա, որ ուր չանացած եմ բնավ առանց պատկերի գրել։ Այսինքն նույնն է դեն, առանց ազգանի, առանց բաներու,
առանց այդ հավելյալ բաներու, որոնք խոսքը պատկերավորեն։ Միայն փայերով։ Ասենք, հիմա պիտի սերս, ասենք չէ, մարդը ժամանակ ունի, ասենք փայերով կսպահի։ Լավ, պիտի փանամ հարցումներու, եթե Մոսկովյան ժամանակ կուտաս։ Հինգ վարյան, լավ, հրամ է Քրիստիան։ Գրիգոր, գուզեի շարքի խորակրի մասին խոսեի, գիշերատարձ։ Ինչ ասել է գիշերատարձ։ Գիշերատարձ խորակրին մասին, որ շարքին գուտաս կորի մապատումներուն։ Ինչ ասել է, ուրգե ու կա։ Ասիկա ձուղակ հարցում։ Գիշեք, խորակիրը հետաքրական է, երբ որ բազմաթիվ իմաստներ ունի։ Եվ մեկ հատ չէ։ Ուրեմն գիշերատարձը կնանք օրինակ գիշերեն թառնալը, կամ գիշերին թառնալը, կամ գիշերեն եգողը։ Ամեն բարեկայ թառնալը պան մնե, որ կարևոր է։ Ադոր մասին գիշերատարձի առաջին բանը եկած մտածած եմ Ռամբրանդտի նշանավոր բանը, որ ֆրանսերենով կթարգմանեին «Լաղոն դունյի»։ Այդ բանը շատ աղբոր բանը։ Եվ Ադոր մասին գա շրջումին մեջ, երբ որ Սարային հետ կարծել են Ամստերդամի թանգարանը, և ուրեմն ինքը պատմողը կհիշե միայն գադուն, որ տեսարանին մեջ կա, յուղաներգի մեջ կա։ Ուրեմն գիշերատարձի բանը բոլոր վերաթարցողներ կվերաթարնան գիշերը, գիշերով։ Եվ անշուշտ գիշերով վերաթարցողը ուրվական կլա։ Այսինքն գրկնակիր։ Ուրիշ ֆետիշ բառը գրկնակիրը։ Լավ, ուրիշ հարցումներ։ Համեցեք։ Պատկերի և ուրեմն և բացատրեցիր նաև թե եղավ ժամանակը, որ պատկերազանց էր մոտեցումդ, այսպես ասած աշխատեցար պատկեր չունենալ։ Բայց ինձ հիշեցուց հետաքրական օրեն այն, ինչ որ մանտրան քեզ դպավորած էր Հնդկաստան, և ես երբ որ առիթ ունեցած էի ժամանակին ընթերցելու մի քանի հատ, ինձ հայկու հիշեցուց ճապոնական։ Հիմա որովհետև այդտեղ պատկերազանցությունը զորավոր բան ունի հայկուի մեջ նաև, առավել քան մանտրան։ Մանտրան ավելի շատ պատկերներու, ասպես կոյակցությունը նախատրյալ կնը, բայց հայկուները ատեսակ չեն։ Գուզեի գիտնալ, թե այդ դպավորությունը ճիշտ էր, որ երբ որ գարտա ես ինձ գիհիշեցներ նաև հայկու։ Ախտո։ Ճապոնական հայկուները։ Հա, հայկու։ Հայկու, այո, ճապոնական հայկուները, այո։ Պատիրանով ես սխալ եմ դպավորությունը։ Հայկուներ։ Լուսջերը ասացի։ Այսինք կրած եմ գամ, ասանք երբեմն արձակներ կրած ադեն ադ, երբեմն ադանք պատեր մգը կրեզ, շատ աղվոր չապ մնե ադիկա, 17-ը, 17-ը վանգ է, հա, բայց 17-ը մեր հայրենի չապը 15 է, որոմ հայրենի երկու ավելին է, հետա պանը ասիկա, այո, հայկուներ կրած եմ, եբ կրեմ, նույնի զալ գարձ եմ դպած է պանին մեջ, իտեմի մեջ, մանտրաներու երորդադորի մեջ հայկուներ գան, այա։ Արդյոք մանտրայի շրջանին է, որ հայկուով հետաքրքրվել, չէ, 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 որտեղ ադոնք երկու հագարակ պաներ է, մանտրան կհիմնվի լայն ռիթմերու և մանավանդ կրկնվող ռիթմերու պանին վրա, միշտեր հայկուն ընդհագարակը, ճիշտ հագարակն է, ամեն մեկ պար անդեղ, ամեն մեկ վանք, հաշիվ է, հայրենով շատ դժվար է, որտեղ հայրենի պարերը երկար են։ Ուրիշ հարցում։ Ինչ բան սխալ էր Ապերյանի դեսապանության մեջ։ Դա Աջապտյան, հա։
Adică, gă, pentru că cum am unit pane, vor guzem care el hai da găcăpuțiam mălțin. Vor hai da găcăpuțiune, cel guzem nor, șorcani da găcăpuțiune, panergesen martic, himna vor vătșen. Voci orinac cu dan, voci pan. Apoi ana găser vor hai ren, hai găgând da găcăpuțiune, himna vătze, șeștain, panimbra. Շեշտայիներ, հա։ Եվ նույն այդ ընդ գավելցներ, որ պաննալ շեշտային եպ որ գսել, որ շեշտերը գարևոր են։ Այսինքն մեկ երկու, մեկ երկու, մեկ երկու, մեկ երկու գլա ութը, այսինքն ութը։ Եվ ուրեմն ինքը օրինակներ գարներ, ցույց տալու համար, որ օրինակ Մկրտիչ Բեշիկտաշյանի մոտ այդպես միայն թե դողեր կան, որ ադանգեն, ոչ թե ամբողջ կերտվածը այդպես է։ Կամ օրինակ 1 2 3 1 2 3 1 2 3 ինչ որ գսեն անաբես, չէ՞։ Այդ պարական ավելի հաջող կա, քան Ապերյանի նշատ պարական։ Հիմա Ապերյանը ուրեմն իրեն համար շեշտային է, բայց քանի որ օրինակներ չի աճող իր դալ, չի գրնար բացադրել տաղաչապությունը շեշտը նկատելով հիմնավոր դողի հիմա դողիմը համար, դողմը փառասազան դողմը ունի որոշ տիպով շեշտեր 4 կամ 3 կամ 2 ուրեմն բայց քանի հայ փառաստեղծ կրած է Պապերյանի օրենքներով ոչ մեկ հատ այսին արժեք չունի ուրեմն ասի զուտ կերմանական տաղաչապության օրենքներուն ներուժումն է հայ փառասիրության մեջ եւ անանք ընդունեն ճուրիպես։ Միայն թե Չարենցը արդեն թե մեր Ապերյանին ճիշտ այս հարցին առնչությամբ։ Ընդհանրապես բոլոր փառաստեղծները հասկանան, որ լեզուն ադանք չի փանիր։ Բայց չեն կրած։ Հայ փառաստաղաչապությունը ինձի համար վանգա շեշտային է։ Այսինքն նախ որպես շեշտը շատ կարևոր է։ Եթե դողին մեջ մասերը լան, որոնք անշեշտ են, այդ մասը չի աշվվիր։ Գարելի է, պետք է անպայման մեկ հատ շեշտը լա, որ մենք ասենք, որ հադած մգա, որ հադված կսենք անդամը փառասխանության մեկ մասը, անդամ, օրինակ փառասխանության դողմը կունենա 2 3 4 անդամ։ Եվ ուրեմն անպայման ամեն մեկ հադված ունի մեկ շեշտ։ Հետևաբար գնա հատվածներ առ գնան երկուքեն մինչև 5-6 երկարություն ունենան, ասե։ Հիմա որմա Խաչենցը յետևս ինգածի որ քրեմ տաղաչապության մասին քիրքը։ Օրինակներով նոր փառասխանության օրինակ, որտեղ ինձ համար միշտ հարցը կա. Ինչ է փառասխանական դողը։ Ինչ է որդև օրակ հայտարագություն է երբ որ գարտա Գրիգոր Նարեգացի որը արտակ քրած է եւ Երևանի մեջ այդիկա գտնվել դաղաչապած ցեվով այն ադեն ասոնց համար բանասեր գոչվածներու համար այն դեպավորությունն ու գստանաս որ արտակը կրնաս փանացեղության վերածել փանացեղության կրնաս արտակի վերածել փանացեղությունը ուրեմն որևէ մեկ առանձնահատկություն չունի ասի եղավ ասել է որ այս փանասերները փանե չեն հասկանալ ինչ որ փանե իրողություն է այ ես գուզեի գիտնալ ինչ է ցեզի համար փանաստեղծության եւ գծանգարի գործակցությունը որովհետեւ ծեր շատ հատորներու մեջ ասադուրի գծանգարներն են ադոնք բարձապես այսինքն ձևավորում է թե ինչ գործակցություն կա տեքստի եւ գծանգարի մեջ Փանաստեղծության եւ գծանգարի գործակցությունը մանավանդ միշտ ասադուր է։ Ուրիշ բան գործակցեմ, հա։ Այո։ Փանանը որ արվեստագետ նկարիչները շատ կսիրեն փանաստեղծներ կրողներու հետ աշխատել։ Ես արածիր չեմ։ Ես ալ գծիրեմ պատկերը։ Բայց պայմանով որ գծողը չվերարտադրի քրա փանը։ Այլ ունենա գծակրություն
պաները, գծակրությունները կամ կոդեր ունենան իրենց յուրահատուկ աշխարհը։ Իսկ գրողը ունենա իրը։ Եվ տեղը ադոնք կհանդիպին, այդ տեղը անհունն է, ուր քիձերը գտնան հանդիպին։ Եվ այսի է դա բան է, քանի որ պատկերը լռության արվեստն է, լուր է, պատկեր չխոսիր։ Արդեն պատկերին հետաքրական մասը այդ է, պատկերը լուր է, բոլոր յուղաներկները, որ կտեսնենք, չեն խոսիր, ասի տափակությունն է ասած, բայց կարևորը, նույնիսկ երբ որ գսենք, այս պատկերին ձի շատ կխոսի, այդ խոսքը… Չեն կլսեր։ Խոս, չէ, ուրեմն, մենք ունինք, երբ որ գծանկար ունինք Եփան ասելություն, գա խոսքը և գա լրությունը, և երկու կտեմ թիմած բաներ են, գնանք ասել, խոսքին երկու դեսակներ են։ Պատկեր լրությունն է։ Այո, բանաստեղծությունը և քծակրությունը։ Լավ, վերջին հարցումը միան, եթե կարելի է գարջ։ Շեշտի մասին ալ, երբ արդահայտվեցար, ինձ հիշեցուց, որ արդյոք շեշտի այդ կարևորությունը, որ հիշեցիր, ինքը երաշտականությունը, չէ լեզվին, քանի որ արդեն պատկերի մասին խոսինք, և հավարապար ավելի պիտի լրացնել այդ միտքը նաև, եթե խոսինք նաև երաշտականության պատկերի մասին այդտեղ, և որ գկրվի, արդյոք և որ անգից առաջ կսկսեիր գրելու, և գսեիր, որ հստակ որ պետք է գրողը սկիզբեն այդ պատկերը ունենա, և ստայնը թող գարտացողը ինքը գիտնա, որ գարձեց, թե մեկ են կրած է, այդ պատկերը սկիզբեն գոյություն չունի, բայց նույնը կարելի չէ ասել նաև լեզվի երաշտականության մասին։ Ինձյաբար լեզվի մեջ ամենը կարևորը ռիթմն է, որում մասին փանաս, ինչ որ գսեն պոետիսյանները, անոնք որոնք կգրեն փանաստեղծության օրենքներու մասին, առհասարակ բանը չեն ասել, ռիթմը ամենը քաղցնի բանն է, որում մասին խոսք չկա, այսինքն պաստորեն դեսություն, քանի հոգի գրած է անշուշտ, ռիթմը ինձ համար շատ կարևոր է, եթե քրված սկիմը մեջ չեմ աչողի ռիթմը տնել, մեռած է ադիկա, անի անոր կյանքն է, բայց ռիթմի մաս կգազմեն շեշտը, պարերը, պիտի սեի խոսքի ընթացքը, մանավանդ խոսքին փոփոխությունները, որտև երբ ռիթմը կդապակնա, երբ որ խոսքը չի նորոգեր ինքսին, պետք է գարանաս, օրինակ գա թոնալիտեն, որ պիտի փոխես, օրինակ տեղմը շեշտը փանաստեղծական է, տեղմը պետք է լավ ողբերգական, տեղմը նա գադագերգական, այսինքն միշտ փոխվի, որպեսզի աբրող լինի, եթե մեկ տոնով քրեք, մեռած է։ Լավ, շնորհակալություն բոլորին, շնորհակալություն Գրիգոր Մոսկովյանին այս գեղեցիկ երեկոյի համար, շնորհակալություն ձեզ, որ եկաք, շնորհակալություն Գրիգոր։ Ես պարտապես կուզեի խոսքը ասել, շնորհակալություն հայտնել Մոսկովյանին, որ այս երեկոն իր կողմէ տեղավորեց Յոբելինական անունին դակ, այդիկա զարմանալի էր և քիչ մտարօրինակ, ես ինքս երբեք Յոբելինականի այդ բաներում մեջ չեմ տեսած, և ավելի գնախնդրեմ, որ պարզ նկատենք ասիկա հանդիպումը քրական նյութերու մասին, քան թե իմ դարիքիս կամ Գործունէութեանս, որը այնքան էլ կարևոր բաներ չեն, ամենաբարակային շնորհակալություն այս կազմակերպության համար։